Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Noyan Tapanն է եւ ինչպես միշտ մենք Լոս Անջելեսի ժամանակով 23:00 եւ Երևանի ժամանակով առավոտյան ժամը 10-ին մենք մտնում ենք ուղիղ եթեր Երևանից եւ հեռուստակամուրջի միջոցով մեր հաղորդումը սփռվում է Լոս Անջելեսի ABC հեռուստաընկերության եթերում, ինչպես նաեւ սոցիալական ցանցերում։ Քանի որ մենք ուղիղ եթերում ենք, հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ հաղորդման ընթացքում մեզ կարելի է զանգահարել ԱՄՆ-ից 818-967-532 հեռախոսահամարով, Հայաստանից 060-35-11-31 հեռախոսահամարով, ինչպես նաև ձեր գրառումները, հարցերը, մեկնաբանությունները թողնել մեր YouTube-յան եւ Facebook-յան էջերում, որոնց հասցեները դուք տեսնում եք ձեր էկրանների վրա։ Հաղորդումը սկսելուց առաջ տրադիցիոն ձևով արդեն շնորհակալություն հայտնեմ մեր հովանավորներին, առաջին հերթին ABC հեռուստաընկերությանը եւ Վրեժ Աղաջանյանին այս եթերի հնարավորությունը ընձեռնելու համար, ինչպես նաեւ մեր գործընկերներ Connect to Communication կազմակերպությանը, որը կազմակերպում է Հայաստան ԱՄՆ ուղիղ եթերը եւ այս հեռուստակամուրջի ոչ տեխնիկական մասը, ներառյալ ձեր հեռախոսազանգերը, որոնց միջոցով մենք տեղյակ ենք լինում ձեր հետադարձ կապի եւ տեղյակ ենք լինում ձեր կարծիքներին, մեկնաբանություններին։ Մենք շատ կարևորում ենք ձեր կարծիքները, այնպես որ գրեք մեզ, խնդրում ենք զանգահարեք, ուրեմն թե հաղորդման ընթացքում, թե հաղորդումից հետո, որովհետեւ ձեր կարծիքների հիման վրա մենք կազմակերպում ենք մեր հաջորդ հաղորդումները, հրավիրում ենք մեր հաջորդ հյուրերին։ Եվ այսպես շտապեմ ներկայացնել մեր այսօրվա հյուրին, այսօր կրկին մեր տաղավարում Հայ պատգամավորների միջազգային ասոցիացիայի կոորդինացիոն խորհրդի նախագահ, Վերադարձ հիմնադրամի նախագահ Արագած Ախոյանն է։ Պարոն Ախոյան, ողջունում ենք ձեզ մեր տաղավարում, ասեմ, որ մեր հեռուստադիտողները ձեր ելույթների մասին բավական այսպես դրական պատկերացում ունեն, զանգեր են լինում եւ առաջարկություններ են լինում, որ ձեզ ավելի հաճախ հրավիրենք մեզ մոտ եթեր։ Բարև ձեզ, շատ շնորհակալ եմ, իսկապես վերջի շրջանում ես հրավերքները հենց խոսում են դրա մասին, ես էլ ուրախ եմ եւ շնորհակալ, որ մեր գործառույթները հետաքրքիր են մեր հայ ազգաբնակչությանը, որոնց մենք պարտավոր ենք ուղղակի այս ամեն ինչը ներկայացնել, ինչպես այսօր։ Ես տեղյակ եմ, որ դուք մասնակցել եք վերջերս ուղղափառ ժողովուրդների միասնության միջազգային հասարակական ֆոնդի հրավերով Կալուգայում կայացած համաժողովի, ինչպես նաև Ռուսաստանի ժողովուրդների ասամբլեայի հրավերով մասնակցել եք նաև Նովրուզի արարողությանը Մոսկվայում։ Ես շատ կարևորում եմ ժողովրդական դիվանագիտության այդ շփումները, որոնց առաջադրանքներից մեկն եք դուք Հայաստանում, եւ ես կուզենայի, որ այսօր մեր զրույցի ընթացքում դուք մեր հեռուստադիտողներին ավելի մանրամասն ներկայացնեիք, ինչ կազմակերպություններ են սրանք, ինչ իմաստ ունի այդ կազմակերպությունների հետ շփումները լավացնելը եւ ինչով կարող են այս կազմակերպությունների թե անդամակցությունը, թե իրենց հետ ջերմ հարաբերությունները օգտակար լինել հայ ժողովրդի համար եւ մասնավորապես նաեւ Հայաստանի Հանրապետության համար։ Ես ուրեմն շատ կոնկրետ կարճ, բայց բովանդակալից կփորձեմ նկարագրեմ, թե դա ինչ կազմակերպություն է եւ բնականաբար տված օգուտների եւ ասենք կատարված աշխատանքների մասին ուրեմն գոյություն ունի ուղղափառ երկրների միջպառլամենտական վեաժողով կազմակերպություն, որը ստեղծվել է ուրեմն մոտավորապես 22 տարի առաջ եւ մասնակցում են թվով 27 երկրներ, որոնք օֆիցիալ գրանցված են, երկրների պարլամենտներ, որոնք մասնակցում են։ Ես մոտավորապես եւ պարոն իմ շատ սիրելի ավագ ընկեր Մկրտիչ Մինասյանը մոտ 6 տարի ներկայացրեցինք մեր պարլամենտը այս ուրեմն շատ կարևոր կառույցում։ Սկզբից ես ընտրվեցի խորհրդի
նախագահության անդամ, կներեք, նախագահության անդամ, այնուհետև վերջի տարին ղեկավարեցի մշակույթի հանձնաժողովը, ասա որ դրանք 27 երկրների պատգամավորներ էին մասնակցում, վեաժողովներին շուրջ 70-80 հոգի, որպեսզի պատկերացում կազմենք, ուրեմն իր շարավիկները հասցվեր մինչև Արգենտինա եւ այլն եւ այլն, եւ մերձավոր արևելքի երկրները եւ հատկապես եվրոպական այն երկրները, որտեղ որ ուրեմն կան ուղղափառ ազգաբնակչություն եւ կան պարլամենտում ուղղափառներ։ Մենք գիտենք, որ մեր եկեղեցին էլ հարում է ուղղափառությանը, այնտեղ եւ մտնում ենք այդ խմբի մեջ, դրա համար այս կառույցի ուրեմն կարևորությունը հետեւյալում էր ազգային ավանդական արժեքների պահպանման եւ այլն, ինչպես եկեղեցին, ասենք, որպես մարդկության ուրեմն արժեքների դոմինանտ, որը կարող է նաեւ քաղաքականության մեջ մեծ դեր խաղալ իր ուրեմն մոտեցումներով, աստծո պատվիրաններով եւ այլն, եւ այստեղ շատ կարեւոր հարցեր են լուծում հաճախ, շատ կարեւոր։ Իհարկե ուրեմն ես վերել եմ մի գիրք, ամեն տարի նմանատիպ գրքեր է տպագրվում, սա ուրեմն իտոգովի դոկումենտներն են եւ մատերիալները, բոլոր ելույթները, բոլոր ուրեմն այստեղ նաեւ ինչ եմ հատկապես սա վերել 16 թվականի ուրեմն հունիս ամսին Սալոնիկում տեղի ունեցավ վեաժողովը հերթական տարեկան եւ մեզ հաջողվեց այնտեղ մի դատապարտող բանաձև Ադրբեջանի սանձարձակություններին դատապարտող բանաձև ընդունել տալ, շատ հետաքրքիր էր, որ բոլորը առանց որևիցե ուրեմն տարակուսանքի ստորագրեցին, միշտ չի որ այդպես է լինում, նաեւ ունենում ենք օպոնենտներ, ասենք Ադրբեջանի հետ լավ հարաբերություններ ունեցող երկրներ նման դեպքերում միշտ աշխատում են զերծ մնան, ավելորդ սկանդալներից կամ դիվանագիտական ինչ-որ անարխորժություններից, բայց այս անգամ ուրեմն միաձայն անցավ սա եւ այդ ամբողջ, ասենք, հետագա զարգացումները այն ժամանակ, որը ակտուալ էր թեման, ուրեմն պատասխանատվությունը դրվեց ադրբեջանական կողմի վրա։ Այս գրքի մեջ այդ բոլորը զետեղված է։ Ապրիլյան պատերազմից։ Ապրիլյան քարորիա պատերազմի մասն է խոսքս եւ ուրեմն երբ որ ես հրավերքը ստացա ֆոնդից, ասեմ, գոյություն ունի սրան զուգահեռ ուրեմն կա ֆոնդ, որը կոչվում է ուրեմն ուղղափառ երկրների միասնության ֆոնդ, համաշխարհային միջազգային ֆոնդ է, որը նույնն են, ուղղակի սա առանցին արդեն ռուսներն են անում, իսկ նա ուրեմն նախագահությունը ռուսական կողմի, քարտուղարությունը հունական։ Ուրեմն շատ հետաքրքիր էր, հրավերքի մեջ գրել էին որ հրավիրում ենք SSSS կոնֆերանսին, ես զանգարեցի, որ ասի կներեք, սա պատգամավորական ֆորմատ է, միգուցե սխալվել եք, բայց բանից պարզվեց չեն սխալվել եւ մեծ սիրով ասին մենք սպասում ենք, որ գաք, մասնակցեք եւ փառք Աստծո, որ կա արդեն հայ պարլամենտականների միջազգային ասոցիացիա, որի ֆորմատով մասնակցեցինք եւ փայլուն մասնակցեցինք, ասեմ, գլուխ չգովանք, բայց բավականին լուրջ էր թեման, որը կոչվում էր հավասարություն եւ արդարություն, ինչպես ուրեմն ինքը որպես հիմք, կայունության հիմք եւ բնականաբար քրիստոնեական հայացքներ։ Նման մի թեմա էր, շատ լավ զեկույց էինք պատրաստել, ուղղակի առաջի օրը, երբ որ բացման խոսքով ելույթ ունեցավ նախագահան Ալեքսեև ուրեմն Վալերի Արկադիևիչը, որը շատ լավ հրաշալի մի անձնավորություն է եւ միշտ աչքի է ընկնում իր հայանպաստ, ասենք, գործողություններով, ինձ թվաց թե մեր զեկույցը ոնց որ եթե ասենք այնտեղ երազներ ոնց որ միասին գրածելնենք, այդքան նման էր մեր հայացքները եւ իրենց հայացքները եւ ուրեմն խոսքը հիմնականում բոլոր ելույթների մեջ շեշտադրումները դա մերձավոր արևելքի այսօրվա վիճակն էր, ես իմ ելույթի մեջ ասացի, որ ցավոք սրտի այսօր տարածաշրջանը վերածվել է փախստականների մի մեծ ֆաբրիկայի, որտեղ ոնց որ հատկապես փախստականներ արտադրեն եւ այս ամբողջ ժողովրդին կտրելով իրենց տներից, կտրելով իրենց օջախներից դարձնում են մեկ այլ երկրի քաղաքացիներ արհեստականորեն, որտեղ նրանք բախվում են տարբեր սոցիալական խնդիրների հետ, տարբեր ուրեմն
պրոբլեմների հետ եւ շատ երկրներ, այդ թվում նաեւ Թուրքիան մեծ գումարներ են վաստակում մի կողմից ճանապարհելով այս փախստականներին դեպի Եվրոպա, մյուս կողմից ընդունելով չես հասկանում ինչ բիզնես է կատարում։ Եվ հատկապես որ եթե մենք առաջ բերեցինք նոր մարդու գաղափարը, ինչու նոր մարդու գաղափարը, որովհետև ոնց որ տեսնում եք մարդկությունը կամաց չգիտես ինչի, երբ որ հատկապես այսօր ուրեմն մթերային խնդիրը մոլորակի վրա լուծված է, ասենք տնտեսական խնդիրները լուծված է, լճացում կա եւ դրա հետ զարգանում են ուղղակի պատերազմները եւ նմանատիպ ասենք գործողությունները հատկապես ելի եմ կրկնում մերձավոր արևելքում, որը որ հենց մեր տարածաշրջանն է, որտեղ ունենք մեր հայ ազգաբնակությունները եւ մենք չենք կարող անտարբեր լինել այս պրոցեսներին։ Տեսանք ինչ կատարվեց Սիրիայում, նախկինում տեսանք ինչ կատարվեց Իրաքում, Լիվանում, գիտեք, սա գերտերությունների ուղղակի խաղերն են, որոնց արդյունքում տուժում են միայն սովորական ուրեմն մարդիկ, որոնք որ ունեն իրենց մշակույթը, իրենց կուլտուրան, եթե մի հայացք նետենք այսօրվա Լիվանի եւ Լիվիայի կներեք եւ նախկին Լիվիայի վրա ուրեմն միանգամից երևում է Կադաֆին էր ճիշտ է այն պետությունները, որոնք որ քանդեցին այդ պետությունը կամ ասենք Իրաքը, նույն Իրաքը, ինչ է կատարում։ Ծնվեցին իսլամական պետություններ, չգիտես ինչ զիվիլներ, որոնք որ արհեստականորեն արհեստացին, ստեղծվեցին ուղղակի տարածաշրջանը քաոսի վերածելու այդ ֆաբրիկային, որը կոչվում է ցավոք սրտի այդ նման իրավիճակներում, երբ գերտերությունների շահերը ուրեմն սրված են միմյանց դեմ, տարբեր են, ըստ երևույթին ավելի մեծ նշանակություն է ստանում հենց ժողովրդական դիվանագիտությունը, ժողովուրդների մեջ փոխըմբռնման հասկացությունները, որովհետև իշխանությունները սովորաբար տրամադրում են իրենց ժողովուրդներին այսպես պատերազմի, եթե դրա շահը կա։ Մինչդեռ այդ մարդիկ հարյուրամյակներով ապրել են կողք կողքի, կարծես թե իրար հետ կիսելու առանձնապես բան չունեն։ Գիտեք, իհարկե պետությունները ունեն իրենց խնդիրները արտաքին քաղաքականության մեջ եւ բնականաբար նպատակները եւ շահերը։ Մենք ունենք մեր պատկերացրած ուրեմն հետաքրքրությունները եւ շահերը, որը կոչվում է հայապահպան, ազգապահպան, անվտանգության խնդիր այդ երկրներում ապրող մեր հայության, որը փորձում ենք մեր հնարավորինս մեր ուժերով կարգավորել։ Օրինակ, հիմա բազմաթիվ դուք պատկերացնում եք 60,000 բնակություն ունենք Ստամբուլում օֆիցիալ, որոնք այնտեղ ծնվել, մեծացել են եւ 30,000 էմիգրանտներ։ Դուք պատկերացնում եք այս մարդկանց վիճակը, որոնք որ ճիշտ է նախ հարց է առաջանում, թե ինչի են այդքան, ասենք, էմիգրանտներ հավաքվել այնտեղ, բայց դրանք ունեն նաև բավականին լուրջ խնդիրներ, հաճախ հիվանդանում են, չգիտեմ ինչ է լինում, մահանում են, որոնք որ չունենալով ուրեմն դեսպանատուն, չունենալով, ասենք, կոորդինացիոն որևիցե ուրեմն կետ փորձում ենք մենք նաև լուծենք, իհարկե այնտեղ ունենք մենք Սերծովյան ներկայացություն, որը որ փորձում է դեսպանատան, ասենք, ֆունկցիաներ հաճախ կատարել, բայց դրա հետ միասին մենք այսօր տեսնում ենք ինչ է կատարվում, օրինակ մեր քուրդ ժողովրդի հետ, որովհետև ոնց որ թե 100 տարի առաջ հայերն էին մեղավոր, այսօր Թուրքիայի համար քրդերն են դարձել մեղավոր եւ ինչ որ միազգ միշտ խանգարում է այդ պետությանը։ Մենք տեսանք թե ինչպես այսօր քրդերը կոտորում են Աֆրինում, օրինակ Թուրքիան ներխուժեց Աֆրին, Սիրիայի հյուսային հատված, եւ հիմա տարածվում է դեպի մինչև Սինջար, իսկ մենք գիտենք, որ Սինջարը հայտնի է նաեւ մի քանի տարի առաջ տեղի ունեցած եզդի ազգաբնակության ցեղասպանության, որտեղ որ պատկերացնում եք իսլամական այս կոչեցյալ իսլամական պետության կողմից ստեղծված ստորաբաժանումների կողմից ուղղակի ստրկացնում էին մարդկանց կամ օրը ցերեկո մարդիկ էին կանայք երեխաներ էին վաճառում եւ այսօր թուրքական բանակի ուրեմն ձեռքերը հասել են միջև նաեւ այդ շրջան մենք շատ լավ հասկանում ենք թե սա ինչ խաղ է ինչի արդյունքում է սա եւ երկու գերտերությունների ասենք այդ
ինչ ասեմ, խաղերի արդյունքում է ժողովուրդը այսօր մսաղացի պես կոտորվում են։ Ես հեսա մի քիչ հետո կարադառնանք դրան, երբ որ եկանք Մոսկվա, շփվեցինք, հանդիպեցինք նաև, քանի որ Նովրուզ էր։ Այդ թեմաները ավարտենք կգանք։ Ես կուզենայի դուք ամփոփեք կապված այդ ուղղափառների կազմակերպության ժողովում, որևէ հայտարարություն, որևէ Այո, ընդունվեց հայտարարություն, կոչ արվեց, որպեսզի ուղղակի հաշվի առնես բոլոր զեկույցների մեջ տեղ գտած կարևոր ուրեմն նյութերը եւ ուրեմն նամակով դիմեն գերտերությունների ղեկավարությանը, որպեսզի հաշվի առնեն, այս ինչի մասին որ մենք խոսում ենք, մեր տեսակետները, մեր կարծիքները հաշվի առնեն։ Դա ոչ ոքի չթվա, թե դա ընդամենը գիտաժողով էր կամ ինչ-որ կոնֆերանս էր, գնացին մասնակցեցին։ Անմիջապես դրանից հետո հետևում են քաղաքական որոշումներ, նաև այդ մեր գաղափարները ներառվում են որոշ պետությունների արտաքին քաղաքականության եւ ներքին քաղաքականության մեջ, այնպես որ ինքը շատ կարեւոր էր եւ մի կարեւոր բան էլ տեղի ունեցավ, ասեմ, որ հայ պարլամենտականների միջազգային ասոցիացիան ուրեմն առաջարկ ստացվեց, որ օֆիցիալ դառնա ուրեմն ՄԱՊ-ի անդամ, ուղղափառ երկրների միջպարլամենտական վեհաժողովի անդամ դիտորդի կարգավիճակում, բայց անպայման դառնա անդամ։ Սա ֆորմատից դուրս է, որովհետև պարլամենտներն են այնտեղ ներկայացված, փաստորեն բացառություն արեցին, որովհետև հաշվի առնելով, որ մենք ստեղծել ենք կոորդինացիոն խորհուրդ, որը կոորդինացնելու է այն երկրներում, որտեղ որ կան հայ պատգամավորներ, իրենց միջոցով մենք կարողանալու ենք ուրեմն կարգավորել նաև պետությունների եւ ժողովուրդների մեջ հարաբերությունները եւ ուրեմն հայությունը համարվում է որպես ավանդական, այսպես արժեքների գնահատող, քրիստոնյա արժեքների գնահատող եւ կրող ազգ, դրա համար շատ հետաքրքիր ենք մենք որպես ազգ այս կազմակերպության համար եւ այն երկրներում, որտեղ ունենք հայ պատգամավորներ, հերթով մասնակցել են այս ժողովներին։ Շատ լավ, պարոն Նախոյան, մենք հիմա դուրս կգանք կարճատև գովազդային դադարի, որից հետո մի քիչ ավելի մանրամասն կխոսենք հայ պատգամավորների միջազգային ասոցիացիայի խնդիրների, նպատակների եւ հնարավորությունների մասին։ Arrive in style, cause a sensation in the BMW Performance Flagship, a new 2017 BMW 7 Series. And performance can be yours for less right now at Pacific BMW. Yes, drive now for less than you thought possible at Pacific BMW. Pacific BMW, amazing deals. Նորաբաց բուրգերիմը առաջարկում է շատ համեղ համբուրգերի տեսակներ, բանջարեղենով, սալմոնով, ոչխարի եւ տավարի մսով, ինչպես նաեւ աղցաններ ձեր քինքին եւ ճաշակին հաճելի։ Հավաքույթների համար ընտիր տեսականի եւ հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում։ Free delivery։ Հասցեն 1350 East Colorado Glendale։ Համեցեք։ Հիվանդությունը կանխելու եւ բուժելու լավագույն միջոցն ու գրավականը նրա մասին ճշգրիտ պատկեր ունենալն է։ Ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան նորագույն սարքավորումներով Glenox Imaging Professional ախտորոշման կենտրոնում վկայագրված մասնագետների կողմից կատարվում են X-ray, bone density, CAT scan, ultrasound, MRI հետազոտությունները։ Քննության պատասխանները փոխանցվում են բժիշկին հաջորդ իսկ օրը։ Կենտրոնում ընդունվում են բոլոր ապահովագրությունները, հիվանդներին տրամադրվում է անվճար փոխադրամիջոց։ Glenox Imaging Professionals, լիարժեք հետազոտում, ստույգ պատկեր։ Եկեք միասին վայելենք American Nation Tour-ի ուրախ եւ հաճելի ճանապարհորդությունները դեպի բոլոր տեսանելի վայրերը։ Ունենք նաեւ Casino-ի Oregon trip-ներ դեպի Morongo, Fantasy Springs, Chumash եւ այլն։ American Nation Tour-ը առաջարկում է 3 եւ 4 օրյա trip-ներ դեպի Hot Springs, Las Vegas, Laughlin եւ Grand Canyon։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818 504 8522 համարով։ We all feel young and beautiful on the inside, and we all deserve to see our beauty on the outside. At Stepanian Surgical Arts Center, board-certified surgeon Dr. Stepanian and the entire staff will give you the utmost attention and care. All your aesthetic needs will be addressed, ranging from Botox and Juvederm to rhinoplasty and facelift. Stepanian Surgical Arts Center is a state-of-the-art facility for surgical and non-surgical procedures.
trust your face to a doctor with more than 10 years of experience in facial surgeries. Սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Նոյան Տապանը։ Այսօր մենք ուղիղ եթերում զրուցում ենք Հայ պատգամավորների միջազգային ասոցիացիայի կոորդինացիոն խորհրդի նախագահ Արագած Ախոյանի հետ։ Մենք ուղիղ եթերում ենք, դուք կարող եք մեզ զանգահարել 818-967-5321 հեռախոսահամարով ԱՄՆ-ից եւ 060-35-11-31 հեռախոսահամարով Երևանից։ Պարոն Ախոյան, մենք խոսում ենք Հայ պատգամավորների միջազգային ասոցիացիայի մասին, ես գտնում եմ, որ ճիշտ կլինի, որ այս հատվածում դուք մի փոքր ավելի մանրամասն անդրադառնաք այս կառույցին։ Այս կառույցը, որքան ես գիտեմ, 14 թվականից է ստեղծվել, բայց այսպես ակտիվ փուլ է մտնում հիմա։ Որն է այս կառույցի նպատակը, ինչ նպատակներ ունեք դուք անելու եւ ինչ բան է այս կոորդինացիոն խորհուրդը։ Ուրեմն գիտեք շատ հետաքրքիր ինքը ֆորմատ է, որովհետև փաստորեն ազգային ժողովի պատգամավոր լինելը դա ժամանակավոր հատված է, բայց մարդիկ պատգամավոր չլինելուց հետո նորից նույն քաղաքագետներն են կամ քաղաքական գործիչներ են, հա, ամեն մեկը իր աշխատանքի վայրում կամ ասենք զբաղված են տարբեր գործերով։ Հիմա մենք մի պայման դրեցինք, հավաքվեցինք ամիսներ առաջ եւ կար այս գործում էր, բայց նոր էջից եւ նոր սկզբունքներով շարունակենք մեր աշխատանքները։ Մի խնդիր լուծվեց արդեն, որ պարապ ժամանակ չունենք, կոնկրետ աշխատելու ենք, թե չենք աշխատելու, եւ որոշեցինք, որ աշխատենք։ Այս կառույցը նույն մոդելն է խորհրդարանի մեր, որոնք որ ունենալու են արդեն ձևավորվում են հանձնաժողովներ, ասենք տարբեր, ոնց որ նույն խորհրդարանում, եւ փորձելու ենք որպես փորձառու նախկին քաղաքական գործիչներ կամ մասնագետներ օրենքների քննարկմանը զուգահեռ մասնակցելու կամ մեր կարծիքը գրավոր արտահայտելու մեր տեսակետները եւ այլն, այսինքն մենք մի տեսակ պարլամենտի ֆունկցիաներ ենք վերցնում մեզ վրա, ժողովրդական պարլամենտի, այո։ Եվ ամենակարևորը, որ շարավիկները լայնացնելով մենք կարողացանք նաեւ մեր հայ պատգամավորներին հավաքագրել, ընդգրկել եւ ուրեմն դա խոսքս կոորդինացիոն խորհրդի մասին է, որ մենք տարբեր երկրներում կունենանք մեր նաեւ պատգամավորները այս կառույցը։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում տարբեր երկրներում տարբեր ժամանակ հայազգի պատգամավորներին դուք հրավիրում եք դառնալ այս կոորդինացիոն խորհրդի անդամ եւ ձևավորում եք մի մարմին, որը ամբողջ աշխարհով համախմբում է հայազգի տարբեր պետությունների պատգամավորներին։ Այո։ Մենք չենք մոռանում նաև, որ ամեն մեկը մի երկրի քաղաքացի է, տարբեր երկրների քաղաքացի են։ Բնականաբար ընտրված պատգամավորները նաև ունեն այդ երկրի շահերը, ինչպես նաև Թուրքիայում մեր հայ պատգամավորները։ Օրինակ ես խոսեցի Սելնե Դողանի հետ, անցյալ անգամ էլ ասացի, Կարոփալյանը տվել են իրենց համաձայնությունները, հեսա մեր ընդլայնված ժողովին ներկա կլինեն, կարծում եմ դա կլինի մայիսին։ Եվ Լիբանանից, եւ Սիրիայից, եւ Իրանից, Հյուսային Քրդստանից, Վրաստանից մեր բոլորը կհավաքվեն։ Բոլորի հետ ունենք նախնական պատգամավորներ ունենք նաեւ եվրոպական երկրներում։ Այո, Հունգարիայում ունենք, Չիլիում նույնիսկ ունենք, այնպես որ չհաշված Ռուսաստանում նախկին եւ ներկա կապ չունի։ Եվ ինչի՞ չէ նաեւ փորձում ենք մի քիչ ավելի էլի շարավիները բացենք, նաև պատգամավոր ենք համարում տեղական ինքնակառավարման մարմիններում աշխատած օրինակ քաղաքային խորհրդի պատգամավորները եւ այլն, դա վերաբերում է այդ ձևով արդեն նրանց թիվը բավականին մեծ կլինի, որովհետեւ այնպես մեծացնենք, որպեսզի աշխատանքները կարողանանք ճիշտ կոորդինացնել եւ ինչի՞ չէ լինեն ընդգրկված եւ այս կառույցի մեջ, որոնք ամեն մեկը իր նպաստը կբերի այս գաղափարին։ Եվ օրինակ մենք հիմա բավականին ակտիվացել ենք եւ շատ այսպես միշտ այն ոնց են ասում ռուսերեն բառը նապլավու էլի ասած բանի մեջ հասկանալի է, ես հիշեցնեմ ձեզ, որ դուք վերջերս մեզ մոտ հյուր էիք
նաև Ալևիների հետ միասին, Ալևիների պատվիրակության այց Հայաստան ձեր կազմակերպության հրավերով, այո։ Սա նախադեպ էր, ասեմ, նույնիսկ ռուսներն էին հետարժված, որ եվրոպական նման կառույցի ղեկավարներ հանկարծ մեր հրավերքով այցելեցին Հայաստան, ասեմ, որ պատրաստում եմ մի 10 օրից երևի ես կլինեմ նաև այսօրվա սահմաններով Թուրքիայում, շատ կարևոր հարցեր կան այնտեղ մշակույթի նախարարը փոխվեց նորն է եւ իր հետ որոշակի հարցեր ունեմ քննարկելու եւ մի ծրագիր ունենք Վանալճի հատակը ուրեմն ուսումնասիրելու եւ դա կազմակերպելու այնպես որպեսզի մեր մասնագետները անփորձակ ջրասուզվեն եւ այնտեղ քաղաք կա Վանալճի տակ եւ Ալևիների հետ ունենք արդեն ուրեմն մշակված ծրագիր ամռանը երզնկայում օգոստոսի 8-ին արդեն ունենք ժամադրություն, այնպես որ բավականին գործեր կա, որոնք որ պիտի արվի։ Նաև դրա հետ միասին մենք լինելու ենք ակտիվ նաև ներքաղաքական, ասենք, իրավիճակներում մենք մեր կարծիքն ենք հայտնելու, մենք գիտենք ինչ տեղի ունեցավ Կեմերովոյում մի քանի օր առաջ, հրդեհ է, որտեղ որ 64 մարդ զոհվեց, այդ թվում նաև մեծ քանակությամբ երեխաներ ցավոք սրտի։ Մենք ցավակցական նամակ հղեցինք եւ մեր այս կազմակերպությանը եւ դեսպանատանը եւ այցելելու ենք դեսպանատուն, այնպես որ արդեն նախկինում հիմա մենք փաստորեն հավաքում ենք, հավաքագրում ենք եւ հետո դրանք ամբողջը ասենք ինվենտարիզացիա անելուց հետո ել ավելի արդեն կազմակերպած կսկսենք աշխատել։ Նախատեսում եք համաժողով բոլոր այդ պատգամավորների հայազգի, տարբեր երկրների պատգամավորների մասնակցությամբ։ Անպայման։ Եվ ասեմ Ստամբուլ այցելելու նպատակներից մեկը նաև նամակ հանձնել թուրքական իշխանություններին։ Նամակի բովանդակությունը լինելու է հետևյալը, որ մի փորձեք ատեշանատիպ խեղկատակների միջոցով հայազգը պառակտել նորից եւ մասնակից դարձնել ձեր կեղտոտ գործընթացներին։ Փաստորեն մենք այդտեղ վտանգ ենք տեսնում նաեւ, որ այս իրավիճակը ինչ որ ստեղծված չէ փորձայության շուրջ, սա նաեւ փորձ է գործիք դարձնելու նորից հայ ժողովրդին այնտեղ եւ արտաքին ուժերի եւ ներքին ուժերի կողմից, որպեսզի այս ամեն ինչը ամեն ինչի սարքեն մասնակից եւ այս խառնակչական process-ը, որը որ կա, դա դրան է նպաստում նաեւ թուրքական իշխանությունները։ Մենք նման մի նամակ ուղարկելու ենք, ես խոսել եմ Մարգարի հետ, կարծում եմ, որ դա է։ Այսինքն փաստորեն կազմակերպությունը մասնակցում է նաև ուղղակի քաղաքական գործընթացներին, այնպիսի լուրջ հարցի, ինչպիսին ասենք պատգամավորների ընտրությունների հետ կապված։ Դա խայտարակությունն էր, ասեմ, դա մեր ազգի ուղղակի ասած ինչ ասեմ, ամոթն էր, որ այդ իրավիճակը ստեղծվեց այնտեղ եւ նորից վերադառնալու այդ թեմային իհարկե դա օրակարգում է, ոչ ոքի թող չթվա թե մենք աղմկեցինք, խոսեցինք, միտինգ արեցինք եւ դրանով ավարտվեց։ Ոչ, մենք հետեւողական աշխատում ենք եւ մինչեւ վերջ հետեւելու ենք, որպեսզի այս թյուրիմացությունը եւ երևույթը նկատի ունեմ եւ ատեշանը, որտեղ ինքը թյուրիմացություն է ուղղակի, որպեսզի կարողանանք մեր արժանապատվությունը, ազգային արժանապատվությունը մեր ձեռքը պահենք եւ ասենք հետևեն եկեղեցական կանոնակարգի բոլոր կետերին։ Այլապես այս քաոսը, անհասկանալի քաոսը, իմիջիալից մենք մի հարց հղեցինք մայրաթորին այստեղ, ասենք Բեկչյանին ինչ կարգավիճակով եք ճանաչում։ Չկարողացան պատասխանային, որտեղ սա նաև իրենց է առնչվում։ Ինչու, որտեղ Բեկչյանը ընտրված, փաստորեն ընտրված տեղապահը զորբայությամբ մեջքից դանակով խփելով վերցրին դուրս արեցին եւ ինչ որ Փաստորեն այս հարցերը եւս հասանում են ձեր կազմակերպության անպայման եւ մենք հետեւելու ենք, որպեսզի դա ուրեմն իմիջիալից ասեմ, եթե մեր սիրելի հեռուստադիտողները կզգան, մենք ոչ միայն ասում ենք, այլ ինքներս հենց կատարողներն ենք։ Մենք չենք ասում, որ մեկը գնա, էս անի, այն անի։ Մենք ինքներս այդ բոլորը կազմակերպում ենք, որոշում կայացնում ենք եւ մեկնում ենք տարբեր ուղղություններով։ Շատ լավ, պարոն Ախոյան,
մենք հիմա եւս կրկին պետք է դուրս գանք գովազդային ընդմիջման, որից հետո կշարունակենք մեր զրույցը։ Հիվանդությունը կանխելու եւ բուժելու լավագույն միջոցն ու գրավականը նրա մասին ճշգրիտ պատկեր ունենալն է։ Ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան նորագույն սարքավորումներով Glenox Imaging Professional ախտորոշման կենտրոնում վկայագրված մասնագետների կողմից կատարվում են X-ray, bone density, CAT scan, ultrasound, MRI հետազոտությունները։ Քննության պատասխանները փոխանցվում են բժիշկին հաջորդ իսկ օրը։ Կենտրոնում ընդունվում են բոլոր ապահովագրությունները, հիվանդներին տրամադրվում է անվճար փոխադրամիջոց։ Glenox Imaging Professionals լիարժեք հետազոտում, ստույգ պատկեր։ Նորաբաց բրգրիմը առաջարկում է շատ համեղ համբուրգերի տեսակներ՝ բանջարեղենով, սալմոնով, ոչխարի եւ տավարի մսով, ինչպես նաեւ աղցաններ ձեր քիմքին եւ ճաշակին հաճելի։ Հավաքույթների համար ընտիր տեսականի եւ հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում։ Free delivery։ Հասցեն 1350 East Colorado Glendale։ Համեցեք։ Ուշադրություն, United Shipping Group հզոր հաստատությունը նոր տարվա առիթով հայտարարում է մեծ չափի արկղերի կրկնակի զեղչեր։ 3 XL չափի արկղը 49.99, 4 XL 59.99, 5 XL 69.99, Jumbo Box 89.99։ Շարունակում են նախկին զեղչերը։ Տանից տեղափոխումը անվճար, Հայաստանում առաքումը անվճար։ Օդանավով փաունդը 3.99, կստանան 5-ից 7 օրում։ Հեռախոսակարտերը վաճառվում են 3.99։ Այսօրվանից ուղարկեք ձեր նոր տարվա նվերները։ Մենք հզոր ենք միասին։ Tower Pharmacy դեղատունը համարվում է լավագույններից մեկը, քանի որ սպասարկումը դրված է բարձր մակարդակի վրա։ Գրանցվելով Tower Pharmacy դուք հեռու եք մնում բոլոր տեսակ ուշացումներից, դեղերի պակասություններից եւ ամենակարևորը ժամանակի աննպատակ կորուստից։ Ձեր դեղերը ճիշտ ժամանակին կլինեն ձեր տանը։ Գրանցվելով Tower Pharmacy դուք կլինեք անհոգ եւ առողջ։ Դե ուրեմն ապրեք առողջ։ Tower Pharmacy մենք գտնվում ենք Glenox եւ Verdugo փողոցների հատման կետում։ Սիրելի բարեկամներ, Noyan Tapani ուղիղ եթերում հայ պատգամավորների միջազգային ասոցիացիայի կոորդինացիոն խորհրդի նախագահ Արագած Ախոյանն է։ Պարոն Ախոյան, մենք խոսեցինք ձեր երկու հրավերների մասին, որոնցից մեկի մասին ներկայացինք, մյուսը դեռ ուզենայի, որ հիմա ներկայացնեք։ Խոսքը վերաբերում է Ռուսաստանի ժողովուրդների ասամբլեայի հրավերով Մոսկվայում կայացած այդ միջոցառման հրավերին, ինչ միջոցառում էր, ինչպես էին հրավիրել, ինչ հետաքրքիր կոնտակտներ ունեցաք այնտեղ։ Ասա որ շատ հետաքրքիր կառույց է ինքը եւ այնտեղ նախագահան ազգությամբ հայ է, մեր շատ սիրելի լավագույն ընկերներից մեկը Արկադի Տումասովը, որը որ ուղղակի ոչինչ չի խնայում, նաեւ վերադարձ հիմնադրամում հոգաբարձուների խորհրդի անդամ է ինքը, ինչպես նաեւ մեր Վազգեն Օսիպյան, ուրեմն Պետերբուրգից, ասա որ շատ հսկայածավալ աշխատանք է կատարում, մենք դա զգացինք, երբ որ մեզ հրավիրել էին Նովրուզներ, անցյալ կիրակի, դուք գիտեք ամսի 25-ին, դա մուսուլմանական աշխարհի նոր տարին է, փաստորեն, եւ Վեդենխան դա ուրեմն հայերեն չեմ ժողովրդական տնտեսական նվաճումների ցուցահանդես նախինում Վեդենխան էր, որտեղ կար մեծ, այսպես սրահ, շատ մեծ դահլիճ, որտեղ որ կազմակերպել էին այդ ժողովուրդները, իսլամական աշխարհի ժողովուրդները իրենց նաև ցուցահանդեսներ, այնտեղ համերգներ, ամեն մեկը ուներ ամեն մի երկիր ուներ իր ուրեմն պավիլյոնը, եւ ես տեսա թե ինչպես էին բոլորը ընդունում մեր Արկադիին, ինչպես էին ուղղակի փաթաթվում, դա այնտեղ ասեմ ես նույնիսկ շատ զարմացա, որ Ադրբեջանի ասենք պատվի այդ համայնքի ղեկավարը այդպես ընդունեց իրեն, այդքան հեղինակություն ունի։ Այնտեղ շատ բարձրաստիճան ուրեմն նաև պաշտոնյաներ, դեսպաններ
եւ այլն։ Եվ բնականաբար մենք պատտվեցինք մանեկանք եւ շատ հետաքրքիր ուրեմն ընդունելության արժանացանք թալիշների կողմից։ Մենք գիտենք, որ հիշեցնեմ, որ թալիշները միայն Ադրբեջանում 1 միլիոն են, 1 միլիոն, որոնք որ ունեն իրենց մշակույթը, իրենց ասենք կենցաղը, որոնք որ հաճախ շփոթում են ադրբեջանցիներ, դրանք ադրբեջանցիներ չեն, դրանք թալիշներ են, շիաներ են իրենք եւ ունեն իրենց մշակույթը, իրենց դրոշը նույնիսկ։ Ինձ նվիրեցին դրոշը, եթե հիմա կադրերի մեջ կերևա դրոշը մեր ձեռքին մենք նկարված, եւ պայմանավորվեցինք մի քանի կարևոր հարցերի շուրջ։ Իհարկե մի երկար խոսեցինք, հրավիրել եմ Հայաստան, էլի մի բան, որը իրանություն եմ ասելու, հետո ժողովրդին մեր ազգաբնակչության ուրեմն դրա մասին կիմանան, ոնց որ ասենք մեր Թուրքիայից մեր պատվիրակության այցը Արցախ նման աղմուկ բարձրացավ եւ համարյա դիվանագիտական սկանդալ ստեղծվեց այդ պետությունների մեջ, նմանատիպ մի բան լինելու է ուրեմն թալիշների հետ։ Հրավերքը ընդունված է, մնում է օրերը մենք ուղղակի համաձայնեցնենք եւ այդ ամբողջը կազմակերպենք։ Դրանից հետո ուրեմն քրդերը հատուկ տեղ էին վերցրել Իզմայլովսկի այդ հյուրանոցների ամերիկային դալիշներ, դա շատ ճանաչված տեղ է եւ մենք ուղղակի ներկա գտնվեցինք նաեւ քրդերի Նովրուզին, դա արդեն ժամեր անցել, ժամը 5-ի կողմերը։ Ուրեմն մեզ ուղղակի մեծ այսպես շուկով ընդունեցին, մենք շնորհավորեցինք, մեր խոսքը ասացինք, որովհետև մարդիկ այսօր փաստացի պատերազմի մեջ են, փաստացի պահպանում են իրենց հողն ու ջուրը, այնտեղ Աֆրինում, Սինջարում, Մոսուլում, տարբեր, ասենք մեր հյուսիսային հատվածը, ուրեմն Իրաքի քրդական հատվածը, եւ մի կարևոր հայտարարություն արեցին, որ այն ինչ որ լրատվամիջոցներով ասում են, որ թուրքական կանոնավոր բանակը մեզ ոչնչացնում է կամ էս է անում, այն է անում, իհարկե դա այդպես է, բայց իմացեք, որ այնքան էլ մի լսեք, որտեղ մենք կոնկրետ կանգնած ենք մեր հողու ջրի վրա եւ արժանավուն պատասխան ենք տալիս, արժանապատիվ պատասխան ենք տալիս թուրքական կանոնավոր բանակին։ Սա իրենց հայտարարությունն էր բեմից։ Ես դրան հավատում եմ, որովհետեւ ոչ միայն իրենց եմ ճանաչում, այլ տարբեր կապեր ունենք եւ խողովակներ այդ ամեն ինչը իմանալու ճշտելու համար ցավոք սրտի էլի ուզում եմ անդրադառնամ դրան այսօրվա ամենահրատապ օրակարգային թեմաներից մեկն է Աֆրինը ուրեմն մեկ փաստորեն դարձրել են ֆիշկա, այսպես ասեմ, մեկ հայտնվում է դիլերի մոտ, մեկ հայտնվում է երևի խաղացողի մոտ։ Խեղճ ժողովուրդը չգիտեն ումը վստահեն, ումը հավատան, մեկ թեքվում են հայացքով դեպի Ամերիկա, մեկ էլ տեսնում են Ամերիկան բարտեր արեց մի այլ թույլ տալով թուրքական բանակը Սինջար մտնել եւ այլն, այսպես գիտեք, եւ այնտեղ կոտորվում են կանայք եւ երեխաներ, ուղղակի որին աշխարհը այսօր իրավունք չունի չարձագանքելու, այսօր այդ հողու ջուրը իսկապես այրվում է մարդկանց ոտքերի տակ, որտեղ ունենք նաև կներեք հայ ազգաբնակություն, գյուղեր կան, հայկական, մենք գիտենք մեր պատվիրակությունը 2 տարի առաջ եղավ այդ գյուղերում, որտեղ գյուղապետերը հայ են, եւ իրենց հողն ու ջուրը ուղղակի այսպես նրանք քնում արտանում են զենքերը ձեռքներին, պահպանելով իրենց գյուղը, իրենց մեր հայ համայնքին, բայց հուսով ենք, որ մի օր սրա վերջը կգա եւ գերտերություններն էլ պիտի վերջ տան այս ամեն ինչին, գիտեք, հաճախ իրենց շահերի հետևից ընկնելով, ինչ ասեմ, եղանակի պես փոփոխում են այդ մարտավարությունն ու մեկ էլ քաղաքականությունը, իսկ արանքում տուժում են այդ ժողովուրդը։ Ովքեր են խոսում հայ ժողովրդի կողմից քրդերի հետ, ընդհանրապես կա այդպիսի երկխոսություն։ Գիտեք, շատ զգուշ կա, բայց շատ զգուշ, որովհետև նրանք էլ են շերտավորված, մենք գիտենք, որ նաև համարվում են, կա քրդերի մեջ կազմակերպություն, որը համարվում է նաև տերորիստական կազմակերպություն, իսկ նման
գնահատական ստացած կազմակերպության հետ շփելը արդեն իսկ քաղաքական լուրջ խնդիրներ կարող է առաջացնել։ Մենք շփվում ենք ուրեմն կուսակցության կա ՀԴՊ-ն, որտեղ Կարոփալյանն է, դրա մեջ է, մենք շփվում ենք այ քաղաքական բլոկի հետ, քրդական ուրեմն բոլոր կազմակերպությունների քաղաքական բլոկի հետ, որոնք ունեն մոտ 53 падգամավոր թուրքական պարլամենտում։ Դա Թուրքիայում։ Դա Թուրքիայում։ Դե բնականաբար այնտեղ փոխկապակցված են, այսօր իրենց մոտ էլ շատ այսպես բաներ կան, գիտեք, չկարգավորված, չկանոնակարգված, կիսապառակտված իրավիճակ, օրինակ Հյուսային Քրդստանի, ասենք քրդերը լրիվ ուրիշ խնդիր ունեն, այստեղ ուրիշ խնդիր, բայց կարծում եմ, որ նաև ունեն ընդհանուր ինչ-որ շահեր, այնպես որ դրա մեջ մտնելը շատ բարդ է եւ վտանգավոր։ Մենք շատ զգուշ ենք այդ առումով։ Իհարկե, գիտեք, եթե նայենք օրինակ թուրք-ադրբեջանական հարաբերություններին, որտեղ ասում են մեկ ազգ երկու պետություն, ուղղակի ծիծաղելի է այդ ամեն ինչը, որտեղ մենք գիտենք, որ արեստացին այդ գաղափարի շուրջ փորձում են ադրբեջանցիները այդ վերմակը իրենց վրա քաշեն, թուրքական վերմակը եւ ավելի ապահով եւ ավելի այսպես բան զգան, ուժեղ զգան իրենց։ Դա մենք գիտենք ովքեր են ադրբեջանցիները, նախ ադրբեջանցի դա ազգություն չկա այդպես, դա քաղաքացիություն է ընդամենը Ադրբեջանի ԽՍՀՄ քաղաքացիներ, վերջ, դրանից են կողմ բան չգիտենք, որտեղ ասեցինք թալիշներ կան, այս կան, այն կան, այն կան։ Եվ հաճախ մերոնք էլ են ուրեմն սխալեր թույլ տալիս իմ կարծիքով, որ ասում են թուրք են, թուրք չեն, նրանք Ադրբեջանի քաղաքացիներ են, որոնք մեջ կան աղվանցիներ, կան, չգիտեմ, շատ տարբեր տեղերից, միգուցե նաև ինչ-որ մի փոքր մասնիկ ադրբեջանական, այսպես, եթե ատրպատական կարծեմ պատմությունից է հայտնի։ Եվ այսօր օրինակ քրդերը կուզեին, որպեսզի մենք նույն քաղաքականությունը վարեինք, ասեինք, որ եթե տենց է, մենք էլ ուրեմն մենք էլ այսպես ենք մտածում եւ այդ տարածքում մեր քաղաքական խաղը տանենք, բայց որը որ կարծում եմ մի քիչ վտանգավոր կլինի մեզ համար, որովհետեւ մենք պետություն ենք, մենք պատերազմ հաղթած պետություն ենք, տարածաշրջանում շատ կարևոր վերաբերվում է քրդերի հետ հարաբերություններին ավելի շատ այսպես արևմտյան Հայաստանի իրավատիրոջ կարգավիճակի իմաստով, չէ՞ որ փաստորեն մենք գիտենք, որ քրդերը բացի նրանից, որ անկախություն են ուզում եւ ուզում են քրդական պետություն ունենալ, նրանք նաեւ հավակնում են ուրեմն այդ պետությունը կառուցել արևմտյան Հայաստանի մասամբ տարածքներում։ Ես գիտեմ, որ խոսքը ընդհանրապես պլանների կամ ասենք երազանքների մասին է, բայց ես կարծում եմ նաև, որ ճիշտ կլինի, որ ձևավորվի որոշակի երկխոսություն քրդերի եւ հայերի մեջ եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում կամ Սփյուռքում ապրող հայերի, այլև հենց այդ տարածաշրջանում ապրող հայերի մեջ։ Ցավոք սրտի, գիտեք, մենք այսօր եթե դա նույնիսկ այդպես լինի, չէ, նույնիսկ եթե այդպես լինի, մենք ոչ մի գործիք չունենք դրա վրա ազդելու։ Իսկ մեզ ոչ կհարցնի, ոչ էլ, ասենք, կարող ենք որևիցե բանով ուզենալ կամ չուզենալ։ Ինչու՞։ Որտեղ մենք դրանք հնարավորություններ ոչ ունենք, ոչ էլ պատրաստ ենք։ Այդ կենացային հայրենասիրությունները, որ կան, գնանք, այս կանենք, այն կանենք, նման բան չկա, դա մանկան կերակուր է, ես միշտ ասել եմ։ Պետք է աչքերներս լայն բացանենք եւ ճիշտ նայենք, ասենք, այսօրվա իրավիճակին։ Դրա համար պետք է ունենանք ազգային ծրագիր։ Իհարկե, քրդերի հետ պետք է ունենանք շատ լավ հարաբերություններ, մեր հարևաններն են, ոչ միայն քրդերի հետ, բոլորի հետ։ Վաղը այսօրը չի բացառում, որ իհարկե եթե այդ պետությունը խելքը գլուխ հավաքի, նաև Թուրքիայի հետ ունենանք հարաբերություններ։ Մենք ուղղակի մի բան կարող եմ ասել, որ պիտի պատրաստվենք։ Միշտ ասել եմ, մենք դժվել ենք դարերով, որ պատրաստ չենք եղել, այ պիտի պատրաստվենք։ Շատ կարևոր հարց եք տալու։ Գիտեք, բաներ կա, որ գոռալ գոչալու չի, բաներ կա աշխատելու է։ Եվ բաներ կա, որոնք գաղտնիք են պարունակում, կամ ասենք աղմուկ բարձրացնելով կամ անձը ինչ-որ միայն կվնասվի։ Դրա համար մենք շատ զգուշ ենք այդ առումով եւ թող մեր հեռուստադիտողը չակնկալի ինձանից, որ ինչ-որ ավել բան այսքանից կարող եմ ասել։ Իհարկե կարող եմ ասել, բայց չեմ ասի, որովհետեւ
դրանք ուղղակի ծրագրեր են եւ քաղաքական, ասենք, նպատակներ են, որոնք որ ուղղակի կամաց պետք է տանել իրականացման։ Հասկանալի է, մենք հիմա ունենք եւս մեկ գովազդային դադար, ես մեր հեռուստադիտողներին հորդորում եմ մնալ հեռախոսագծերի վրա, մենք կաշխատենք պատասխանել հեռախոսազանգերին այս գովազդային դադարից հետո, իսկ հիմա կարճատև դադար։ Teapot Bakery and Cafe, բազմազան խմորեղենների տեսականի, հարսանեկան, ծննդյան եւ այլ առիթների համար արվեստի շնչով պատրաստված տորթերի լայն ընտրանի, յուրաքանչյուր այցելուին յուրահատուկ սպասարկում, Teapot Bakery and Cafe, երբ քաղցրավենիքը համեմվում է արվեստով եւ երբ ճաշակը, որակը եւ պրոֆեսիոնալիզմը միախմբվում են, արդյունքն ակնհայտ է։ Teapot Bakery and Cafe, համեղ կարգանդակներ, ինչպես նաեւ հարսանեկան եւ այլ առիթների համար քեյթրինգ ծառայություն։ Հասցեն 1427 West Glenox եւ Sonora, Teapot Bakery and Cafe։ Եթե անկարող եք աշխատել ձեր հիվանդության պատճառով, դիմել եք հիվանդության թոշակի եւ մերժվել, ապա զանգահարեք Aslan & Associate ընկերություն, որն ավելի քան 22 տարի զբաղվում է Social Security հիվանդության թոշակների հարցերով, որևէ վճարում չի պահանջվում մինչեւ кейսի շահելը։ Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճառքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք equity ձեր տան վրա, cash-out refinance-ի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է, միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA financing ընդամենը 3.5% down payment-ով։ Apartment building-ի cash-out միջև 75% loan to value առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ Հիլդա Ախնազարյանին 818 445 4835։ Նորաբաց բուրգերիմը առաջարկում է շատ համեղ համբուրգերի տեսակներ՝ բանջարեղենով, սալմոնով, ոչխարի եւ տավարի մսով, ինչպես նաեւ աղցաններ ձեր քինքին եւ ճաշակին հաճելի։ Հավաքույթների համար ընտիր տեսականի եւ հիանալի սպասարկում։ Ցանկության դեպքում այս ամենը կարող է հայտնվել ձեր բնակարանում։ Free delivery։ Հասցեն 1350 East Colorado Glendale։ Համեցեք։ Սիրելի բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում Նոյան Տապանն է, մենք զրուցում ենք Հայ պատգամավորների միջազգային ասոցիացիայի կոորդինացիոն խորհրդի նախագահ Արագած Ախոյանի հետ։ Մեզ կարելի է զանգահարել ԱՄՆ-ից 818967532 հեռախոսահամարով, Հայաստանից 060 35 11 31 հեռախոսահամարով, ինչպես նաև ձեր հարցերը թողնել մեր սոցիալական ցանցերի մեր էջերում, Facebook-ում եւ YouTube-ում։ Քանի որ այս հաղորդումը հիմա հեռարձակվում է նաև այդ սոցիալական ցանցերով։ Ես խոստացա, որ մենք պատասխանենք մեր հեռախոսազանգերին։ Փորձենք հեռախոսազանգ ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր հաղորդումը եւ ողջունում եմ ձեր ուրին։ Պարոն Ախոյանի հարցը այսպեսին էր։ Քուրդական հարցը կանգնած է թուրքերի կոկորտում, ոչ վարայիշնում, ոչ հետ է գալիս, եւ քուրդերը քանակով շատ են հայերից, մոտ կարող եմ ասել 20-ից 30 միլիոն։ Վաղթուշ նրանք պիտի ստանան իրանք ցանկացածը, որտեվ բավական մեծ քանակ ունեն։ Թուրքիան պետք է գնա զիջման եւ քուրդերը շատ կռվող ժողովուրդ են։ Միայն հետո թուրքերի համար ինչն ավարտը, քուրդերը իրենց համար ներսի թշնամի են։ Ներսի թշնամին ավելի վտանգավոր է միշտ, քան դրսի թշնամին։ Հիմա մենք հայերս թուրքերի համար դրսի թշնամի ենք արդեն։ Միայն վերջում չեք կարծում, որ եթե կա այդպիսի բան, որ թուրքերը ինչ որ քուրդերին անկախություն տան կամ հայրենիք ստեղծեն քուրդերը, վերջում
վերջում թուրքերը գնան են բանի, որ բնակեցնեն մեր հայկական հողերը քուրդերով, այս անգամ մենք պրոբլեմ ունենանք, լուրջ պրոբլեմներ քուրդերի հետ։ Ճիշտ այո, մենք փորձում ենք լավ լինել, ինչ որ դուք կազմակերպություններ եք բանանում քուրդերի հետ մոտիկություն, բայց երբ որ գալիս են շահերը, արդեն կարա շատ բան փոխվի, ձեր կարծիք արդյոք այդպես չի, պարոն Աբյան։ Շնորհակալ եմ, շատ հուզող հարց է բոլորին։ Այո, իսկապես մենք ես եմ ուզում հարց տամ, բայց ինչ անենք։ Չէ՞ որ մենք այդ process-ը, եթե դա նույնիսկ այդպես լինի, չենք կարող կանգնացնել։ Ես ունեմ իմ տեսակետը եւ իմ առաջարկը։ Դա նախապատրաստվել է նույնիսկ դրան։ Իսկ դրա համար մենք ունենք դավանափոխ հայություն, մոտ 4.5 միլիոն, ես գիտաժողովների թվեր են, դա իմ թվերը չեն, եւ մենք միշտ խոսում ենք մեր ուրեմն այդ ամեն ինչի մեջ, եթե հանկարծ դա նույնիսկ այդպես եղավ, մենք ինչ ենք ունենալու։ Դրանք կամաց կատարվող աշխատանքներ են, դրա մասին ուրեմն հիշեցնելու process-ով, որ գիտեք, չեմ կարծում որ քրդերը այդքան միամիտ լինեն, որպեսզի վաղը հայերի հետ պրոբլեմ ունենան, որովհետև նրանք տեսան, թե ինչպիսի սփյուռք ունենք, նրանք տեսան, թե 100 տարվա մեջ սփյուռքը ինչ արեց Թուրքիայի գլխին, ոնց դիմակը պատռեց եւ ոնց կարողացավ, ասենք, փաստորեն իր իրական պատկերը ի ցույց դնել աշխարհի։ Եվ չեմ կարծում, որ նրանք այդքան միամիտ լինեն եւ մեր շահերը հաշվի չառնեն։ Մենք դրա մասին խոսում ենք, ոչ բացահայտ, բայց հաճախ լինում է, թե ակնարկների տեսքով, թե կոնկրետ հարցադրումների, շեշտադրումների տեսքով, իհարկե մենք այդ թեմաները շոշափում ենք։ Նրանք ասում են, ոչ, դուք այստեղ ունեք լիիրավ իրավունքներ, սա միայն մերը չի, սա նաև դուք նախ պետք է սկսենք նրանից, որ ձեր իրավունքները եւ ունեցվածքի խնդիրը լուծվի, նման հարցեր առաջ քաշվում են։ Եվ մենք ոչինչ չենք կարող անել, այո, իսկապես այնտեղ 20 միլիոն այսօր մենակ մեր Արևմտյան Հայաստանի տարածքում քուրդ ազգաբնակություն կա, եւ մենք չենք կարող ասել, գիտեք, ինչ կա, դա մեր հողն է, դուք այստեղ ապրելու իրավունք չունեք։ Մենք էլ դες բան չենք կարող ասել։ Բայց եթե նույնիսկ դա իսկապես ինքը փուշ է կանգնած Թուրքիայի կողքին, ու վաղը չի բացառում, որ մի գերտերության պրոյեկտ է նաեւ սա, անուններ չեմ ուզում տալ, այդպիսի բան կա, բոլորս էլ գիտենք դրա մասին, բայց համենայն դեպս այդ ամբողջ այս ներկապնակի մեջ մենք փնտրում ենք մեր ազգային շահերը։ Իմ հարցը հետևյալն է, դուք բազմաթիվ այցելություններ եք ունեցել Արևմտյան Հայաստանի տարածք։ Բազմաթիվ այցելությունների ժամանակ բազմաթիվ հայեր իրենց ուրեմն նկարագրություններով գտել են իրենց պապերի տունը, ինչ որ բաներ եւ այլն։ Այ ինձ հետաքրքիր է, եւ հիմնականում իմ իմացած տեղեկություններով այնտեղ ապրում են քրդեր, որովհետեւ Արևմտյան Հայաստանի տարածքում թուրքեր գրեթե չեն ապրում, եւ ինչպես են այ ընդունում քրդերը հենց ժողովրդական հասարակ ժողովրդի, հասարակ գյուղացիների մակարդակով հայերին, ովքեր գալիս գտնում են իրենց պապենական տները, այս հարաբերություններն են հետաքրքիր։ Գիտեք, մենք մի տեսակ սխալ պատկերացում ունենք այնտեղի ազգաբնակչության, նախ շատ բազմաշերտ են, երկրորդ էլ այս շրջանի քուրդը նման չի մյուս շրջանի քրդին, դրանք տարբեր բաներ են, այնտեղ կան շատ շերտավորված, տարբեր, մի բառով կոչվում են քուրդ, բայց այնտեղ կան տարբեր հայացքների, տարբեր այսպես մոտեցումների տերմարտիկ։ Ես խորհուրդ կտամ մեր հիմա հեռուստադիտողներին, սոցցանցերում կան մեր ֆիլմերը, դոկումենտալ ֆիլմերը, խնդրեմ կարող են նայել, հենց մեկը մեր տուն, որ գնում ենք, մեր Գերդաստանը, Մուշի Գոմս գյուղից ենք, կեսս, իմ մայրական կողմը։ Այնտեղ, երբ որ առաջի անգամ այսպես, մի տեսակ հուզված կամ բան մոտեցանք, ասացեք եք ապացուցա, որ մենք էլ վատ մարդիկ չենք։ Եվ մեր տան խաչքարը հետ Գերդաստանի նրանք պահել էին, ասում մի օր գիտենք, որ դուք գալու եք։
Սա ինչ է, սա սիմվոլիկա կա սրա մեջ։ Նրանք գիտեն, որ այո, իսկապես հայ ազգը մի օր գնալու է իր ունեցվածքի հետևից։ Եվ իրանք էլ են ասում են դուք իհարկե, գիտեք, հետարքիր առաջարկներ եղել են իմիջելուց։ Կանաչների միության նախագահն ազգը չեմ հիշում, մի օր ինձ ասաց, գիտեք, օրինակ Տրապիզոնում իմ տունը կամ հույնի է պատկանել, կամ հայի։ Խնդրում եմ օգնեք գտնեմ այդ նախկին տիրոջ ուրեմն ժառանգներին եւ հետ վերադարձնեմ օֆիցիալ իլուր աշխարհի ասեմ լսեք առ էլի էս պրոսլամ էլի էս բերրին խղճից գցեմ հասկանում եք նման բաներ շատ կան մեկը կար օրինակ Բինգյոլի կողմ այդ դեպի Մուշից դեպի Բինգյոլ եկավ ինձ ասում է 7 հեկտար հող ունենք ասում պապս ասաց որ սա հայի է եղել էլի հիմա մենք չենք ուզում արեք կա մեխանիզմ այս հողը գրանցեմ ինչ անեմ նման մարդիկ կան եւ չի բացառում որ սա ունենա ասենք սկսվի մի process ոնց որ հիշում եք օրինակ մենք հիմա ոնց ենք որակավորում ասում ենք երկու Թուրքիա կա Հրանտինքից առաջ եւ Հրանտինքից հետո տեսեք բաները փոխվում իսկ այդ նախապատրաստվել իմ մեր ասածը որ նախապատրաստական աշխատանքները հենց այդ աշխատանքներն են որի վրա վաղը պիտի հենվենք այսինքն դրանք լուսաբանման քարոզ օրինակ Արցախի հարցը Թուրքիայում ինչ է Արցախի հարցը միակողմանի ասած ուրեմն ողողված մի տեսակետ ասենք ադրբեջանական նրանք սկի տեղյակ չեն Արցախի հիմնախնդրից ինչ է դա նշանակում մենակ մեր ջանքերի շնորհիվ էլի այդ մարդկանց բերել տանելով նույնիսկ Արցախ մենք տեսանք ինչ եղավ Աշնանը ինչպեսի process-ներ սկսվեցին հիմա սկսել են խոսել Արցախի իրական պատկերի մասին Թուրքիայում այսինքն տեղեկատվական կամ ասենք մշակութային միջոցառումների նպատակը որն է հենց սա է որպեսզի նրանք հասկանան որ մեր ունեցվածքին տեր կա ես ինչի եմ գնում մշակույթի նախարարի հետ հանդիպում որ ասենք անին վերականգնում եք լավ անին մեր քաղաքն է չէ ՅՈՒՆԵՍԿՕ վճարում ասենք մենք իրավունք ունենք եւ պայմանավորել ենք որ մեր կողմը մասնակցության այդ տոկոսը ավելացնենք, որտեղ դա մեր քաղաքն է, մեր պատմամշակութային արժեքն է, մենք պիտի։ Իսկ նեղանալով կամ ասենք չշփվելով ոչինչ չանենք, որ սխալենք, այդ ճանապարհ չի։ Այսօր այս հնարավորությունները կա, պիտի այս ձևով գնալ։ Մեկը թող գնա ուրիշ ուղղությամբ, մեկը ոչինչ։ Մենք էլ այս ուղղությամբ ենք։ Ինչպես են քրդերը վերաբերվում մշակութային, ուրեմն առնչությունները ակտիվացնելու ձեր առաջարկությունները ընդհանրապես ինչպես է թուրքական կողմը եւ պետական եւ հասարակական սեկտորը շատ լավ ասեմ իշխանությունները համարյա չեն խառնում օրինակ նման երբ որ իստում էր եթե Վանում այդ երրորդ փորձից նոր միայն եղավ Վանի համերգը մեր ակունք անսամբլը ազգագրական մոտ 3 ժամ ելույթ ունեցավ 15000 ժողովուրդ էր հավաքվել այդ բազմությունը երբ որ ես տեսա ասի էլի հեսա կամ կվերածվի միտինգի կամ ինչ-որ մի բան նորից ոստիկաններ նորից են բայց գիտեք ինչ կա այդքան ժողովուրդ երբ որ դոր զուրայով մեր ասենք այդ դրանց մեջ քանի հայեր կային որոնց մեջ հույս հավատ արտնացավ կամ ասենք ինչ-որ ազգային պատկանելիության ինչ-որ մեջը զարթոնք ապրեց եւ դրա միակ նպատակը նաև այն էր, որ ասենք, գիտեք ինչ կա, այ վաղը պատարակ է, աղթանարի սուրբ խաչում, եւ դրա տերը մենք ենք։ Եվ նորմալ են նայում իրենք, շատ։ Ասենք, իհարկե առաջի հայացքից օրինակ շատերը հիմա կլսենք, ասեն, դա միթե դա հնարավոր էր, այո, հնարավոր է։ Շատ լավ բան Ախոյան, մեր հաղորդման ժամանակը ցավոք սրտի մոտեցավ իր ավարտին, մենք հեռախոսազանգեր ունենք, որ չհասցրեցինք ընդունել, ես ներողություն եմ խնդրում մեր հեռուստադիտողներից, որ չհասցրեցինք պատասխանել, բայց թեման, որը որ մենք խոսում ենք, բավականին ընդգրկուն էր եւ կարծում եմ, որ մենք մեկ անգամ չէ որ կանդրադառնանք այս խնդիրներին շնորհակալություն ենք բարբերաբար ամեն մի այս գիտեք մեր ժողովուրդը պիտի իմանա որ ձեռքերս ծալած նստած չենք ելի եմ կրկնում անընդհատ բաներ է կատարվելու անընդհատ մեր միջոցառումները մենք բարբերաբար տեղյակ կպահենք սա տեղյակ պահելու պես մի բան է եւ ինչի՞ չէ նաեւ մասնակից դարձնելը եւ այս process-ներին շատ լավ ժողովուրդ ունենք, որոնք արդեն իսկ սկսել են իրենց աջակցությունը բան առաջարկել, որի համար շնորհակալ եմ։
Շատ լավ, իսկ մեր հերոստատիտողներին մաղթում եմ ամենայն բարիք եւ մինչեւ նոր հանդիպում։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ, այսօր Նոյան Տապանի մամուլի սրահի հյուրն է քաղաքական գիտությունների թեկնածու, դոցենտ, փիլիսոփայության սոցիոլոգիայի եւ իրավունքի ինստիտուտի գիտաշխատող Հայկ Սուքիասյանը։ Պարոն Սուքիասյան, փորձենք անդրադառնալ հետընտրական Ռուսաստանի ինչպիսի ներքին եւ արտաքին իրադարձություններ են տեղ ունենում, որոնց մասին պետք է խոսել բարձրաձայնել, եւ ընդհանրապես այդ հետընտրական Ռուսաստանի իրավիճակը ինչպիսին կլինի ԱՊՀ երկրների համար, Հայաստանի համար մասնավորապես այն պատժամիջոցները, որոնք կիրառվում են Ռուսաստանի դեմ։ Շնորհակալություն, նախ այդ որ նշեցիք ԱՊՀ, այդ շատ լավ արեցիք, որովհետև մենք ոնց որ թե պայմանավորվել ենք կամ նախնական հետխորհրդային ներգրված, ես ուզում եմ մի առաջարկ անել։ Եկեք մենք ընդհանրապես հետխորհրդային տերմինից ընդհանրապես հրաժարվենք, որտեղ այսօր այս տերմինը շատ վտանգավոր է եւ շատ վնասակար, ինչու, որովհետեւ ընդունված է հասարակությունը համարել հետխորհրդային հասարակություն, բայց տեսեք այս տերմինը այս հասարակություններին շղթաներով կապում է խորհրդային անցյալի հետ, որը այնքան էլ լավ չէ, ժողովուրդները հոգեբանորեն խորհրդային միությունից չեն կարողանում ազատագրվել եւ անկախական գիտակցությունը ժողովուրդների մոտ չի ձևավորվում։ Երկրորդ եթե մենք տարածքը անվանում ենք հետխորհրդային, նախ Ռուսաստանի լեգիտիմ իրավունքներն են մեծանում, որտեղ խորհրդային միության տերը ինքն է եղել։ Երկրորդը արտաքին աշխարհի մոտ ու պատկերի մեջ ձևավորվում է Ռուսաստանի գերակայության պատկերը, այս հետխորհրդային տարածքի վրա։ Համար մենք ճիշտ կլինի այս տերմինից ընդհանրապես հրաժարվենք, իհարկե սա ավանդույթի ուժով շարունակվում է, բոլորը կրկնում են, բայց սա մեզ ձեռնտու չի հիմա։ Մենք պետք է խոսենք անկախ պետությունների մասին, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, հիմա ինչքանով որ անկախ է, Ղազախստանից 40 անգամ անկախ է։ Մենք մի բան լավ պետք է հասկանանք, ԽՍՀՄ-ի լուծարումից հետո միակ ժողովուրդը, որ անկախություն է նվաճել, դա հայությունն է Արցախում։ Նրանցած բոլոր պետությունները լուծարվել են, անկախացել են իրենցից անկախ։ Օրինակ Ղազախստանը իրենից անկախ անկախացել է։ Դա այս նախկին ԽՍՀՄ-ի անդամ պետություններից որևէ մեկը անկախության պայքար չի մղել։ ԽՍՀՄ լուծարվել է, այս պետությունները կներեք այս բառի համար եշեշ անկախացել են։ Միակ ժողովուրդը, որ անկախություն է նվաճել, դա հայությունն է Արցախում։ Հետևաբար Արցախի անկախությունը շատ ավելի բարձր է, քան մյուս պետությունների անկախությունը։ Կճանաչեն, չճանաչի, դա էլ հարց է։ Այսինքն մենք խոսենք անկախ պետությունների եւ աշխարհի հետ փոխհարաբերությունների մասին։ Հիմա Ռուսաստանի ներքին եւ արտաքին խնդիրները որոնք են։ Պարզ է, որ Ռուսաստանում հաղթանակ է տարել գործող նախագահը Պուտինը եւ տարել է տոտալիտար լիդերներին բնորոշ աննախադեպ մեծ տոկոսով հաղթանակ, գրեթե 80%, այսպիսի բան ոչ միտեղ չկա։ Հիմա ինչպես է տարել, բայց անընդդեմ հետխորհրդային ավանդույթով, այդպես ասենք, ընդդիմություն չի եղել, ոչնչացվել է նախորդ, նա մնացել է առանց այլ ընտրանքի լիդեր, բայց ակնհայտ է, որ ամբողջ ռուս ժողովուրդը բոլոր լեգիտիմության սլաքները ուղղել է դեպի նախագահի ինստիտուտը, այս նախագահի ինստիտուտը ստացել է երկիրը մոբիլիզացնելու լեգիտիմ իրավունք եւ ինձ թվում է նաեւ որ Ռուսաստանը փորձել է դառնալ ավելի ագրեսիվ արտաքին քաղաքականության մեջ։ Հիմա արևմուտքի գործողությունների իմաստը որն է։ Դուք գիտեք 2007 թվականին Մյունխենում Պուտինը հայտարարեց Ռուսաստանի շահերի պաշտպանության մասին եւ հայտարարեց, որ իրենք վերադառնալու են համաշխարհային քաղաքականության բեմարտակ եւ դառնալու են բևեռ։ Ինչը նաեւ նորմալ է, որովհետեւ դա մեծ հաշվով միջուկային գիգանտ է։ Արևմուտքը ամեն դեպքում Ռուսաստանին չթողնել չի կարող։ Բայց ընդ որում սկզբնական շրջանում Ռուսաստանի պահանջի նկատմամբ նորմալ վերաբերմունք կար, արևմուտքը Ռուսաստանին չէր ընդդիմանում։
բայց հետո Ռուսաստանը դարձավ ավելի կենտրոնական, դարձավ ավելի ավտորիտար, հետ գնաց նահանջեց դեմոկրատական սկզբունքներից, դուք տեսեք ընդդիմությանը ոչնչացրեցին, Նեմցով եւ այլն, չէ։ Սկսեցին խոսել ոչ թե Ռուսաստանի, այլ ռուսական աշխարհի մասին, իսկ ռուսական աշխարհը դա Ռուսաստանի պատկերացման բազի չէ, ինչ է։ Պատվալից հանեցին սովետական սիմվոլիկաները, սկսեցին գովերքել Ստալինին եւ այլն, եւ արևմուտքը ջոկել է, որ Ռուսաստանի նպատակը հավանաբար չէ հաստատ նախկին խորհրդային ազգության գոտիներ վերադառնալն է։ Նա արևմուտքը սա ջոկել է, խփում է Ռուսաստանի ոտքին, որ ոտքի չկանգնի։ Եվ սա շարունակվելու է, այսինքն այս սանկցիաներ, դիվանագետների արտաքսում եւ այլն։ Հիմա տեսեք արևմուտքը ինչ է անում։ Արևմուտքը Ռուսաստանի հետ ուղիղ բախման չի գնալու, պատերազմ չի լինելու։ Իհարկե, ինչքան էլ Ռուսաստանը ուզենա, հավանաբար նաև Ռուսաստանը կարող է միջուկային շանտաժի գնալ, բայց դա չի լինելու։ Արևմուտքը Ռուսաստանին վերցել է օղակի մեջ եւ ճզմելու է։ Այս տնտեսական սանկցիաները Ռուսաստանի համար մեծ խնդրեմ են։ Տեսեք, Ռուսաստանը իհարկե բևեր դառնալու հայտ է ներկայացել, բայց նա այդ պոտենցիալը այս պահին չունի։ Նա չունի խորհրդային միության տարածքային պոտենցիալը, չունի ԽՍՀՄ-ի գիտական պոտենցիալը, ամենակարևորը դա չունի ԽՍՀՄ-ի տնտեսական պոտենցիալը, չէ մշակութային պոտենցիալը։ Տեսեք, օրինակ Չինաստանը ավելի համեստ է։ Չինացիները ամբողջ աշխարհը խոսում են Չինաստանի որպես բևեռի մասին, բայց չինացիները իրենց բևեռ չէին հայտարարում։ Ինչքան գիտեմ, վերջի չինական կոնկուրսի համաժողովի ժամանակ Սին Ցինպինը հայտարարեց, որ մենք այո, հիմա արդեն բևեռ ենք։ Տեսեք, ինչ արեցին։ Կոնֆուցիական քաղաքակրթությունը բերեցին մեջտեղ, տնտեսությունը կարգի բերեցին, ընդ որում պետական սոցիալիզմի իրենց սոցիալիստական իրենց ընկալումներով հիմա ամբողջ աշխարհում չինացիները արտահանում են չինական պետական մոդել։ Այսինքն պետք է տեսեք ինչքան կազմակերպվեց, նոր հայտարարում է, որ իրենք բևեռ են։ Հիմա Ռուսաստանը այս 25 տարիների ընթացքում ոչ մշակույթ է զարգացել, ոչ լուրջ քաղաքակրթական ձեռքբերում ունի, ոչ տնտեսություն ունի, հավանաբար այս նոր զենքերն են, դրանք վստահ եղեք, դա սովետական տարիներին ռեզերվացված զենքի տեսակներն են, որտեղ նորոնք ԽՍՀՄ չի հասցրել արտադրել, այդ մի քանի հատ զենք հանել, միջուկային զենքով եւ սապոկով ուզում են տեղավորել։ Բայց պարզ է, որ Ռուսաստանը այդ պոտենցիալը չունի դեռևս այդ աթոռին նստելու, իհարկե ինքը աթոռին մոտենալու է, որովհետև չեն կարող շատ մոտ չթողնել, ոչ ամեն դեպքում միջուկային գիգանտ է, էլի։ Շատ խոսվում է Ռուսաստանին մեկուսացնելու մասին, բայց ես դրան մի քիչ թեր հավատորեն եմ վերաբերում, որտեղ Ռուսաստանին մեկուսացնել այդ մի քիչ էլ հեշտ բան չի, էլի, վերջը դա միջուկային գերտերություն է։ Բայց ամեն դեպքում չափավորելու են տնտեսական սանկցիաները Ռուսաստանին ճզմելու են եւ այս ոչ միայն տնտեսական, այլ տարբեր միջոցներով են Ռուսաստանին ճզմելու։ Դուք գիտեք, Ռուսաստանի տեխնոլոգիաներ թույլ չեն տալիս, իսկ նախկին արդյունաբերական դարաշրջանին բնորոշ տեխնոլոգիաներով դուք չեք կարող արտադրել 40 տոննանոց սառնարար եւ աշխարհի հետ մրցել չեք կարող։ Նոր տեխնոլոգիաներ չի ստանում եւ այս տնտեսական սանկցիաները Ռուսաստանին ճզմելու են։ Հավանաբար Արևմուտքը նաև Ռուսաստանի ռազմական ռեսուրսն է սպառելու, երևի Ռուսաստանի համար, եթե Ռուսաստանը շատ համառեց, կարող են նոր օջախներ բացել, օրինակ կարող են Ուկրաինա սկսել ուժեղացնել, Ռուսաստանը դեպի Ուկրաինա նորից խրվելու է, կարող է, ասենք, Ուկրաինան վերածել Ռուսաստանի համար Աֆղանստան, ոնց որ մտավ ԽՍՀՄ, Աֆղանստան դուրս չեկավ, ամբողջ ռեսուրսը սպառեց Աֆղանստանում։ Այսինքն սա լինելու է եւ ինձ թվում է իհարկե Ռուսաստանը հնարավոր է միջուկային շանտաժի գնա, ավանտյուրայի գնա, բայց պարզ է որ միջուկային պատերազմ չի լինելու։ Հիմա մեր հավանաբար այսպես է, Ռուսաստանը նահանջելու է, կտեսնեք։ Միջուկային պատերազմ չի լինելու, վստահ եղեք, դա այդպես շատ ասում են։ Այսինքն դրա հավանականությունը 0.1% է, էլի։ Հիմա մենք ինչ պիտի անենք, որտեղ մեր դարդը բնականաբար Հայաստանն է, ոչ Արևմուտքը, ոչ Ռուսաստանն է, էլի։ Հայաստանը պետք է կանգնի անկախության տեսակետի վրա եւ կողմնորոշում հանկարծ չընտրի։ Մենք պետք է պաշտպանենք եւ ուժեղ գրկենք կոմպլեմենտար քաղաքականությունը, որովհետեւ որևէ մեկի դեպի որևէ մեկի կողմնորոշումը մյուսի կողմից թիրախավորվելու է։ Եթե մենք ռուսական, ասենք տեսակետ ենք, չէ, մենք պետք է լինի կոմպլեմենտար քաղաքականություն։ Դիմաշրջում պետք չէ լինի ռուսական կամ չգիտեմ արևմտյան, որովհետեւ Ռուսաստանին շատ մոտեցանք, արևմուտքն է թիրախավորելու։ Արևմուտքին շատ մոտեցանք, Ռուսաստանը թիրախավորելու։
Nes համար կենսական նշանակություն ունի կոմպլեմենտար քաղաքականությունը պահելը եւ պահելը անկախության տեսակետով։ Մենք պետք է իմանանք, որ սա աշխարհակարգի փոփոխության հարց է, աշխարհակարգը շատ դժվար փոխվող բնապահով է փոխվում։ Որոշ աշխարհակարգի փոփոխության ժամանակ որոշ պետություններ կարող են ընդհանրապես ոչնչանալ, բայց կարող են որոշ պետությունները շահել։ Հիմա մենք կարող ենք նաև շահել, եթե մենք ճիշտ քաղաքականություն վարենք։ Որտեղ է այդ քաղաքականությունը ճիշտ շահել։ Տեսեք, նախ ասեմ ձեզ մի վտանգ կա, դուք գիտեք, օրինակ Քիսինջերը գրում է, ասում միջուկային երբ որ ստեղծվեց միջուկային զենքը, միջուկային երկրների միջև ուղիղ բախման դարաշրջան ավարտվել է։ Միջուկային երկրները այդ ուղիղ չեն բախում։ Իր հարցել ուզում են ինչ-որ երկրներում տարածաշրջանում, օրինակ Ուկրաինան, Ռուսաստան, Ամերիկա, կոնֆլիկտ չասենք, բայց խնդիրների կենտրոնում է հայտնվել։ Հիմա օրինակ Արևմուտքը կարող է որոշել Ռուսաստանի համար նոր օջախ բացել, ասենք տեղափոխեն Հարավային Կովկաս։ Բայց մենք այստեղ ինչ խնդիր ունենք։ Ես լավ չգիտեմ, մենք այս տնտեսության, բայց գետնաքաշ տնտեսության, որ ընդհանրապես ինձ համար անհասկանալի է, որտեղ տնտեսության գերակա ճյուղը հայտարարվել туриզմով պետություն են պահում։ Ես այստեղ ասեմ մի վտանգավոր բան կա, կողքի պետությունները ձեր ընտրած պետական տնտեսական ուղղությունները թիրախավորում են։ Օրինակ տեղեկատվական պատերազմի տեխնոլոգիաներից ասեք Ադրբեջանը ինչ անում։ Մենք туриզմը հայտարարել են գերակա տնտեսական ուղղություն, նրանք ամբողջ տարածաշրջանը հայտարարում են կիսապատերազմական գոտի։ Այսինքն պետության տարածքի տարածաշրջանի բացասական գետերը շեշտում են։ Հիմա մեկը Աֆրիկայում իր համար ապրում է, չէ՞։ Նայում է, այստեղ կիսապատերազմական գոտ է, նա գալու է Հայաստանում հանգստանա։ Երկրորդ ուզում եմ հարց տալ, էլի, մեր երկրում ընդհանրապես туриզմի պոտենցիալը հաշվել են, թե չէ։ Հայաստանի туриզմի պոտենցիալը ինչքան է։ Ասենք հիմա 1 միլիոն մարդ է գալիս, դուք 40 տարի լավ աշխատում եք, 40 տարի հետո 2 միլիոն մարդ է գալիս։ Դա ինչ է տալիս Հայաստանին։ Մենք պետք է պետությունը կարգի բերենք։ Դա առաջին հերթին արդյունաբերությունն է, եւ երկրորդը տեղեկատվական տեխնոլոգիաներն են։ Եվ այս երկու բնագավառում մենք ունենք շատ մեծ պոտենցիալ։ Եվ նաեւ հնարավորություն կա, եթե իհարկե այստեղ Ռուսաստանը կամ Արևմուտքը Հարավային Կովկասում խնդրեմ սարքեն, մենք կարող է հնարավորություն ունենանք Ադրբեջանին վերջնականապես պարտություն պարտադրելու։ Այդ հնարավորությունները կա շարժվելու, ինչպես հաճախ տարածված է, ինչպես Լևոն Շինյանն է ասում, ուզում կրկնել, քարի, արաքսի, հատման խառնարան, համել ես մեր ժողովրդը մի քիչ զուգ կուտի, էլի։ Դրանք մեր հարավելյան սահմաններ են։ Այդ հնարավորությունը կա, բայց կա նաև տուժելու վտանգը, եւ տուժելու վտանգը ասացի, դա այն է, եթե մենք հանկարծ հրաժարվենք կոմպլեմենտար քաղաքականությունից։ Ռուսները մեզ խնդրելու են, հավանաբար փորձելու են պարտադրել, տեսեք, արդեն դեսանտներ են ուղարկում Զատուրին եւ այլն, մինչեւ այդ ասում են մենք զենք վաճառել են։ Ոստիկանություն են բերում, բայց Հայաստանը բարձր որ մեծ ոստիկանություն մեզ ընդհանրապես պետք չի, մենք ավելի շատ ոստիկան ունենք, քան ռուսները երևի, մենք կարող ենք մեր ոստիկաններին ամբողջ ԱՊՀ-ի տարածքով ապահովել, դա մեզ ձեռնտու չի, եւ ամենակարևորը կրկնում եմ, մեր Հայաստանը կոմպլեմենտար քաղաքականությունից հրաժարվելու որևէ շանս չունի։ Մենք սա պահում ենք եւ հետեւում ենք դինամիկային։ Իհարկե վերջնական արդյունքը կանխորոշել շատ դժվար է, որովհետեւ սա շատ դժվար process է։ Մենք պետք է դինամիկային հետևենք եւ ըստ դինամիկայի փորձենք արձագանքել նաեւ իրավիճակին։ Ինձ թվում է ընդհանուր պատկերը սա է, մնացածը։ Իսկ Արցախի հետ կապված ինչ կասեք։ Արցախի տեսեք, մեզ մոտ այսպես Արցախի անկախության հարցը շատ է ֆետիշ ասում, բայց անկախության հարցը չի կարող, առաջնային անվտանգության հարցն է։ Հիմա նախ ընդհանրապես պետությունների միջազգային ճանաչումը լավ է, բայց մեր միջազգային ճանաչումով չի։ Օրինակ ես մեծ հարց եմ տալիս, տեսեք, ՄԱԿ-ի 94 թվականի 4 բանաձևերից մեկով Հայաստանի Հանրապետությունը դիտվում է որպես կոնֆլիկտի Հայաստանի Հանրապետությունը կոնֆլիկտի կողմ չի։ Հիմա մենք կոնֆլիկտի առնչություն չունենք, Հայաստանի Հանրապետությունը պարզապես Արցախի անվտանգությունը երաշխավորող պետություն է։ Հիմա տեսեք Ադրբեջանը տավուշ չի գնդակարում։ Օրինակ դուք տեսել եք մեր արտաքին գործերի նախարարը երբևէ օրինակ ՄԱԿ-ի մոտ կամ Մինսկի խմբի նախագահները Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության հարց բարձրացնել։ Հայաստանի Հանրապետությունը կոնֆլիկտ է, որևէ առնչություն չունի, կոնֆլիկտը Արցախի եւ Ադրբեջանի միջեւ է։ Այստեղ սարքել են հայ-ադրբեջանական կոնֆլիկտ, ջրիկացել են կոնֆլիկտը, ինչ ուզում են անում են, բայց կոնֆլիկտը դրսևորման մեջ Արցախը ադրբեջանական է։ Այսինքն հիմա Հայաստանի Հանրապետությունը անկախ է, բայց այդ անկախությունը կրակում են, չէ՞, դրապես անկախությունը չի առաջնային։ Նա շատ կարևոր է, բայց առաջնային անվտանգության հարցն է։ Իսկ այդ անվտանգությունը մի ճանապարհով պետք է։ Պետությունը պետք է հզորանա։
Այս ճանապարհով, այս ներկրող տնտեսությամբ, արտագաղթով, կոռուպցիայով, ես չգիտեմ, մենք կարող ենք դիմանալ, թե չէ։ Եթե այդպես շարունակվելու է, մեր շանսները շատ փոքր են։ Դա որ իշխանությունը ընդհանրապես մենք պետք է խելքի գանք, պետությունը քաղաքականապես լավ կազմակերպենք եւ Հայաստանի այս նոր վարչապետը, որում ես կառաջարկեմ, որ այս վարչապետի հարցը շատ արագ լուծել։ Ինչի ժողովուրդը այդքան հետաքրքրություն չունի այս վարչապետի ընտրել կամ չընտրել, ինքը գիտի, որ դա շատ կապ չունի, ինչ որ մարդիկ իրար մեջ իշխանաբաժանությամբ են զբաղված։ Այս նոր վարչապետի որ ընտրվի, նա Հայաստանի մոդեռնիզացիայի ծրագիր պետք է ներկայացնի։ Առանց տնտեսության զարգացման, ընդ որում ոչ թե զարգացում կամ առաջընթաց, դա կարիմաստ տերմիններ են, այսինքն տնտեսությունը, ասենք, 0.1% առաջընթաց ունի, ասում են դա զարգացում է։ Դա մեզ համար դա մեզ ոչինչ չի տալու։ Ընդհանուր պետության մոդեռնիզացիա է պետք, տնտեսական, մշակութային, քաղաքական եւ այլն։ Եթե մենք այս նիշը կսահմանենք, մենք կունենանք դաշնակիցներ։ Եթե մենք շարունակել ենք թուլանալ, մեր պետությունը կարող է հոշոտել։ Դու գիտեք, պատերազմների տեսություն կա, չէ՞, օրինակ գերմանացիներին ինչ են ասում, ինչի պատերազմ առաջանում։ Մի տեսությունը հետևյալն է, թուլացող պետությունը պատերազմ հրահարող է։ Եթե դուք թուլանում եք, դուք գրգռում եք կողքի պետության ախորժակը ձեր վրա հարձակվելու։ Հետևաբար մենք այդ շանսը ոչ մեկին չպետք է տանք։ Մենք պետք է պետության զարգացման ուղենիշերը փոխենք։ Այս ներկրվող Հայաստանի Հանրապետությունը ոչ մի շանս չունի դիմանալու այս տեկտոնական տեղաշարժերի մեջ։ Բայց դա մենք ներկայացնում ենք Հայաստանի զարգացման մոդեռնիզացիայի տեսության շրջանակներում Հայաստանի զարգացման հնարավորություններ, ապա զոստայեցնում են, որ մենք Արցախի հարցը շատ արագ կարող ենք լուծել, եւ հնարավորությունը շատ արագ են։ Նորմալ ես մի բան ասեմ, Արցախի հարցը մեծ հաշվով լուծված է, էլի։ Մնում է միջազգային ճանաչումը։ Հիմա երբ կճանաչի, երբ չէ ճանաչի, դա շատ կարևոր չի։ Եթե մենք սա կներկայացնենք, մենք ունենանք մեր դաշնակիցներ։ Հակառակ պարագայում մենք լինելու ենք գիշատիչների հայացքի ներքո, որոնց Ադրբեջան, արդեն ինչ-որ ժամերի հարցը։ Եթե լրագրողները հարցեր ունեն, տեսեք, շատ եղուսան, որ վարչապետի պաշտպանում է եւ Սերսակսյանը։ Իսկ գիտենք, որ Սերսակսյանը նաեւ նվագում են Ռուսաստանում անվիրապահորեն ենթարկել։ Հիմա որքանով է իրատեսական նախանշանքները, որ կգնա, եթե Սերսակսյանը Նախ տեսեք, հիմա մեղադրում են, բայց հակառակներ կա, չէ, պրակտիկան ուրիշ բանել է ապացուցում։ Տեսեք, մենք Եվրոպայի հետ հարաբերություններ ունենք, չէ, աշխարհում միակ երկիրն է, որը համ այս բևեռի մեջ է, համ այն բևեռի մեջ է։ Սա կոմպլեմենտար քաղաքականության իրական դրսևորումն է։ Երկրորդը մեղադրեն, չմեղադրեն, մենք շանս չունենք։ Այսինքն ինձ թվում է հիմա կարող է ասենք Սերժ Սարգսյանը ավելի շատ Ռուսաստանի հետ հարաբերություն։ Ընդ որում ես եմ Ռուսաստանի այդ հարաբերությունների բարելավման կողմնակից, բայց որպես դաշնակից։ Իհարկե այստեղ հարց կա, նայեք, կայսրությունները դաշնակիցներ շատ չեն սիրում, հատկապես Ռուսաստանի նման կայսրությունը, բայց մեզ Ռուսաստանի տեսակետը մեզ ընդհանրապես հետաքրքիր չի։ Հիմա Ռուսաստանը ունի Հայաստանի կարիքը։ Տեսեք ինչ աղերսներով եկել են Հայաստան, չէ՞, աղերսներ են դա։ Տեսեք, մենք սա չենք տա, մենք նա չենք տա, չէ՞։ Մենք այսպես նախագահ կամ վարչապետը ինչ դիրքորոշում ունի, դա կարևոր չի, անձնական իր դիրքորոշում ունի։ Մենք փաստացի ունենք ձևավորած կոմպլեմենտար քաղաքականություն հիմա Արևմուտքի հետ եւ Ռուսաստանի հետ։ Մենք այս քաղաքականությունը կյանքի գնով պետք է պահենք։ Այլ տարբերակ չկա, այլ տարբերակը ասեցի, դա միջուկային թիրախ դառնալն է։ Եթե մենք կողմնորոշում ենք դեպի Ռուսաստան, մենք միջուկային թիրախ ենք դառնում Արևմուտքի համար։ Արևմուտք ենք դեպի կողմնորոշում, միջուկային թիրախ ենք դառնում Ռուսաստանի համար։ Դեսա կենսական շահի նման մենք պետք է պահենք այս կոմպլեմենտար քաղաքականությունը։ Եվ այս դեպքում մենք շահելու մեծ հնարավորություններ կունենանք։ Այսինքն լրագրողի այն հարցը, որ Սերժ Սարգսյանը մնա որպես վարչապետ, այս իրավիճակում մեզ ձեռնտու Գիտեք ոնց է, ձեռնտու չի, դա այլ հարց է։ Հիմա պարզ է, որ դա առնալու է։ Հիմա հանրապետականը հաղթել է, իրանք առաջադրել իրենց մարդուն։ Այդ դեպքում բարեփոխումները ինչպիսին կլինեն։ Շանս չունենք։ Իշխանությունը ինքը պետք է հասկանա մի բան, մենք ոչ մի շանս չունենք։ Եթե մենք ապրել ենք սենց գետնաքաշ վիճակում, անհասկանալի տնտեսությամբ, օրինակ ես լավ չեմ հասկանում։ Կառավարությունը հայտարարում է, որ մեր տնտեսությունը զարգացել է, բայց գիտության ֆինանսավորումը կրճատում է։ Դա օրինակ ես լավ չեմ հասկանում։ Ոնց է ստացվում, որ դուք զարգանում եք, բայց դուք սկսում եք ավելի վատ ապրել։ Դա ոնց է լինում։ Դա Հեգելի փայտյա երկաթն է։ Հեգելին հարցնում է ինչ է, ասում է փայտյա երկաթ է։ Դե գնացեք ջոկեք ինչ է։ Այսինքն այս ամեն ինչը պետք է դնել մի կողմ, պետության զարգացման եւ մոդեռնիզացիայի ծրագիր որդեգրել։ Հակառակ դեպքում Հայաստանը ոչ մի շանս չունի, ինձ էպես է թվում։
Նաև իրենք ոնց է իշխանությունները երբեմն իրենք են հասկանում, որ իրենք որևէ այլ տարբերակ չունեն, էլի իշխանությունները այնպես չի որ ասենք հիմա օլիգարխիկ հատված կա, էս կա, բայց կա մի հատված էլ, որ իրենք շատ լավ հասկանում, որ որևէ շանս չկա, եթե մենք շարունակում ենք եզրով ապրել։ Եթե այլ հարցեր կան լրագրողների կողմից, Ադրբեջանի ընկերությունների եթե անդրադառնանք արտահայտող ընկերությունները հնչում են տեսակետում, որ Արցախի հարցում սրացումներ կլինեն ընկերություններից հետո սրագրավերել։ Ինձ թվում է ընկերություններից հետո սրացումներ չեն լինելու, այդ հավանաբար իրենք մեր ուշադրությունը բեռնարկում են դրա վրա։ Իրենք մի հատ ընտրությունները կամարտ են, մենք էլ մեր մոտ իհարկե ընտրություն չկա, մեր մոտ իշխանաբաժանություն է, ինչ-որ մարդիկ տեղափոխվել են պաշտոնների։ Ադրբեջանը մի հատ լավ ընդդիմությանը կճզմի ընտրություններից հետո, ուժերը կհավաքեն հավանաբար, եթե էսկալացիա կլինի, որոնց շատ հնարավոր է, դա կլինի աշնանը։ Հիմա ոչ մի բան չի լինելու։ Որտեվ այս պայն իրենք էլ պատրաստ են։ Մի հատ նախ գիտեք ոնց է, նախ այս պատժամիջոցներն էլ Ռուսաստանի նկատմամբ ճնշում է, Ադրբեջանը չգիտի աշխարհը ոնց է արձագանքելու դրան, էլի։ Այսինքն հիմա հավանաբար այն շրջանն է, որ Ադրբեջանը պետք է սպասի, տեսնի ինչ վիճակ է լինելու, բայց այն որ Ադրբեջանը ու աշնան մոտերը կարող է եւ հավանականությունը մեծ է, որ կարող է նորից ռազմական ագրեսիա սկսել, դրա հավանականությունը շատ մեծ է։ Իսկ Արցախի շահերից են Ադրբեջան, Ռուսաստան, Հայաստան երկրի ղեկավարները, գերագույն գլխավոր հրամանատարները մնալու են մարդիկ։ Դա Արցախի շահերից կողմից է։ Դե գիտեք ոնց է։ Ընդհանրապես ես մի բան ասեմ, Արցախի շահերից չի բխում ըստ Միսկի խմբի ձևաչափը եւ ընտրված ձևաչափը։ Դու գիտեք, այս ընտրված է տարածքային ամբողջականություն, ազգերի ինքնորոշում, երկու իրար հակադրող բանդել են իրար կողքը եւ ասում են սա խաղաղ ճանապարհով լուծվել է։ Սա հակառակն է, այս երկու կոնցեպցիաները դրում եք իրար կողքը, առաջանում է կոնֆլիկտ, ոչ թե խաղաղություն։ Արցախին ես ընդհանրապես առաջարկում եմ Հայաստանի Հանրապետության ներկայությունը այս բանակցային գործընթացում չեմ հասկանում։ Հայաստանի Հանրապետությունն իրավունք ունի Արցախի փոխարեն բանակցելու։ Մենք պետք է թողնենք, որպեսզի Արցախը մտնի բանակցային գործընթաց, որտեղ տեսեք ինչ խնդիր կա։ Մենք ինքներս ինձ թվում է խանգարում ենք, որ Արցախը մտնի միջազգային հարաբերությունների ոլորտ։ Եթե Արցախը մտնա բանակցային գործընթաց, Ամերիկայի նախագահը, չգիտեմ, Ռուսաստանի նախագահը պետք է հանդիպեն Բաքո Սահակյանի հետ, չէ՞։ Նա ավտոմատ դառնում է միջազգային իրավունքի սուբյեկտ։ Դե ֆակտո իհարկե, դե յուրե, չէ։ Մենք ոնց ենք ուզում, որ Արցախի անկախությունը ճանաչեն։ Այսինքն այս ձևաչափը Արցախին ձեռնտու չի։ Բայց հիմա Ալիևը կմնա, օրինակ մեզ մի քիչ է ձեռնտու է, որ Ալիևը մնա, ասեմ ինչու, որովհետև եթե Ալիևը պատերազմ սկսեց, հա, պատերազմ սկսեց, այս անգամ Ադրբեջանն է պարտվելու։ Այդ ինչ որ բան կա տարածված, ես վստահեցնում եմ մեր բանակը, հայկական բանակը, ադրբեջանական բանակը 40 անգամ ուժեղ է։ Եթե մեր բանակին հրաման տան, մեր բանակը ամբողջ ադրբեջանական բանակը կարող է լցնել Կասպից ծովը։ Ինչ որ միֆ կա տարածված ադրբեջանական բանակի, դրանք այդ պոտենցիալը չունեն։ Այսօր որակի հարց կա, միայն զենքով չի։ Ժողովրդի որակ պոտենցիալի հարց կա, ինչքան էլ ուզում է զենք ունենա։ Նախ մեր ժողովուրդը ընդհանրապես սովոր չի մեկը մեկի դեմ կռվելու։ Դա ռուսների համար է սովոր, նորմալ, ամերիկացիների համար։ Մեր ժողովուրդը սովոր է 1-ին 10-ի հարաբերակցությամբ կռվելու, այնպես որ մեր ժողովրդի որակը շատ բարձր է, ես վստահեցնում եմ, մեր բանակը շատ ավելի պրոֆեսիոնալ, քան ադրբեջանական բանակը։ Հիմա պատերազմը ինչ որ առումով նաև մեզ է ձեռնտու։ Որովհետև մենք հնարավորություն կունենանք վերջնականապես Ադրբեջանը փլելու, որովհետև կրկնում, եթե Ադրբեջանը այս տեսքով մնաց, մենք այստեղ խաղաղ կյանք չենք ունենալու։ Այլ հարցեր։ Եթե այլ հարցեր չկա, մի փոքր անդրադառնանք պատժամիջոցներին։ Եթե պատժամիջոցները Ռուսաստանի դեմ կիրառվում են, այդ դեպքում զենքի տեսակետից Հայաստանի եւ Ադրբեջանի կարծես այդ բալանսը խախտվելու է, թե ոչ։ Հիմա տեսեք ոնց է, Հայաստանը Ադրբեջանի դեպքում խախտվելու է, իսկ մեզ հիմա տարածված ասել, որ Հայաստանը դուժելու է, ես վստահեցնում եմ Հայաստանը Ռուսաստանից զենք է վերում բացարձակ օրինական հիմքերով, մենք Ռուսաստանի ռազմական դաշնակցության մեջ ենք, պայմանագրեր ունենք, մենք զենքը ստանում ենք պայմանագրով, ոնց որ օրինակ ԱՄՆ զենք է վաճառում Իսրայելի, զենք է մատակարարում Թուրքիային, մենք այդպիսի պայմանագրով Ռուսաստանից զենք ենք ստանում։ Այ Ադրբեջանի դեպքում Ադրբեջանը պայմանագրեր չունի, ռազմական համագործակցության ոչ մի պայմանագիր չունի, գրում են պայմանագրով, այդ դեպքում Ադրբեջանը խնդրի մեջ կընկնի։ Մենք պրոբլեմ չունենք այդ առումով Ռուսաստանից զենք ստանալու։
Հիմա այսպես է, ռուսները բալանսը խախտվի, թե չէ, թող մի անգամ էլ մեր օգտին խախտվի, ինչ կլինի, որտեղ անընդհատ նախ Ռուսաստանը, չգիտեմ, շարունակելու իհարկե բալանսի քաղաքականություն, դա ռուսների դա Չիչերինից է գալիս, էլի մենք այդ Չիչերինից հավանաբար մի քիչ լավ կիմանանք, Ռուսաստանը այս տարածաշրջանում վարում է բալանսի քաղաքականություն, հետևաբար ինքը մեր, եթե բալանսի քաղաքականություն է վարում, դժվար լինի մեր ստրատեգիական պարտներ։ Եթե դուք մեր այդ բալանսի քաղաքականություն եք, դուք մեր ստրատեգիական պարտներ լինել չեք կարող։ Ռուսաստանը մեր տակտիկական դաշնակիցն է, ստրատեգիականը չի, բարձր չէ։ Բայց այստեղ մենք մի բան լավ պետք է հասկանանք, մեր պետությունը, մենք ուրիշ դաշնակից չունենք ուրիշ դաշնակից, քան մեր պետությունն է, մեր ժողովուրդը եւ մեր սփյուռքն է։ Հիմա բայց մենք դա կազմակերպելու մեծ հնարավորություն ունենք։ Զարգացնում ենք արդյունաբերությունը, տեղեկատվական տեխնոլոգիաները եւ մենք ունենանք դառնանք աշխարհի համար վերաբերյալ նաեւ ռազմաարդյունաբերության մասին։ Եթե դուք արդյունաբերությունը զարգացնեք, դա կողքից կզարգանա, էլի, այսինքն դա շղթայական է, դուք դա արդյունաբերության եթե զարգացման պահանջ եք դնում, ձեր համալսարաններն էլ կզարգանան, ինժեներական բուհերը կզարգանան, դրանք էլ միշտ պահանջ կառաջացնեն, էլի։ Այսինքն հարցը պետք է լինի մնացած շղթայական ռացիայի նման։ Այսինքն իրավիճակին հիմա այնպիսին աշխարհակաղակական Հայաստանը ունի շահելու հնարավորություն, պարզապես պետք է դիվանագիտական ճիշտ քայլեր։ Հիմա իրավիճակը շատ բարդ է, ոչ միայն դիվանագիտական մեծ, հիմա մեծ խելք է մեզ այս պահանջում, որտեվ եթե այս գիգանտները իրար այդ պրոբլեմի մեջ են լինելու, ընդ որում սրանք իրար հետ ուղիղ չեն բախվելու, իրենց պրոբլեմները իջեցնել են տարածաշրջաններ պետություններ, հիմա այս պետություններից պահանջում է շատ մեծ խելք, մեծ եռանդ, որսի հանկարծ կոնֆլիկտի կեզակետերում չհայտնվեն։ Դրա համար այստեղ մենք որ են տարածված տեսակետերում քաղաքականությունը շախմատ է, ես ուզում եմ ասել, չնայած ձեզ մոտ երևի հավանաբար էլ խոսվել է, հանկարծ գռոս մասтерական քայլեր չանեն, որտեղ կարող է պարտվել։ Դուք նայեք, չէ, Լևոն Արոնյանը ինչ է, պարտվել են, չէ, բոլոր տեղ, որտեղ շախմատը ընդունված է համագա խելքի խաղ, այդքան խելքի խաղ չի։ Խելքի խաղը մի քիչ է, մնացած մասը մեխանիկական խաղ է։ Մեխանիկական քայլեր հանկարծ չանեն։ Այստեղ մեծ գեոստրատեգիական ոլորտի գիտելիքներ են պետք, բայց մենք պետք է դինամիկային լավ հետևենք, լավ խելքով գործենք, կրկնում եմ, առանց 1 սանտիմետր նահանջի կոմպլեմենտար քաղաքականությունը։ Դա պետք է լինի առաջնայինը, եւ երկրորդը կրկնում եմ, միայն տնտեսության զարգացումով մենք կարող ենք որևէ շանս ունենալ այս տեկտոնական շարժերի մեջ օգուտ քաղել։ Եթե մենք մնալու ենք եզրի պետություն, անհասկանալի տնտեսությամբ, արտագաղթով, աղքատությամբ, մենք ոչ մենք չենք շահելու, մենք կարող ենք շատ մեծ վնասներ կրել։ Իսկ Վրաստանի հետ կապված ինչ կարող եք ասել։ Վրացիները փաստորեն երեք իրենք էլ միացան այն պետությունների շարքին, որոնք իրենց դիվանագետներին արտաքսում են իրենց երկրներից։ Ամեն դեպքում մեր հարևան պետությունը եւ այս տարածաշրջանում ինչ որ արվի, ինչ որ իրադարձություններ տեղ ունենան, մեկը մյուսի հետ շատ կապված է։ Վրաստանի խնդրը մի քիչ բարդ է։ Դե գիտեք, ամեն դեպքում Վրաստանը Ռուսաստանի հետ խնդիր ունեն։ Ես ինչքան գիտեմ, վերջերս իրենք Հյուսիսային Օսիայի եւ Աբխազիայի վերաբերյալ ինչ-որ ընդհանուր տեքստ պետք է հայտարարության գային չեն եկել այդ հայտարարության, հավանաբար վրացիները մի քիչ նեղացած են եւ նաեւ հավանաբար արևմուտքից պահանջ կա, ճնշում կա, բայց մենք Ռուսաստանի արձագանքը դեռ չենք տեսել, էլի։ Հիմա Ռուսաստանը արձագանքի դինամիկայից մենք կհասկանանք ինչ է։ Այս պահին շատ դժվար է։ Հիմա վրացիները բնական է, որ այդպես պետք է արձագանք, չասենք բնական է, բայց վրացական տեսանկյունով իրենք ճիշտ են։ Բայց կարող են, եթե իհարկե Ռուսաստանը ավելի մեծ ագրեսիան, բայց Ռուսաստանը ինձ թվում է Վրաստանի վրա այս պահին ճնշելու շատ մեծ հնարավորություն չունի իհարկե, որովհետև ՆԱՏՕ-ի հետ խնդիր կա, էլի Վրաստանը վերջը ՆԱՏՕ-ին շատ մեծ պետություն է։ Տեսեք, հետևենք ընթացքում մնացածը կերևա։ Այս պահին Ռուսաստանի քանի որ արձագանքը չկա, մենք դժվար որևէ ելք կարողանանք, որ սպասենք Ռուսաստանի արձագանքի դինամիկայից կհասկանանք ինչ է։ Եղավ, եթե լրագրողները հարցեր չունեն, հաստատեն պարոն Սուքեսյան, մենք հնարավոր է նաև եւս մեկ անգամ հանդիպենք Ադրբեջանում եւ Հայաստանում տեղի ունեցող ընտրություններից հետո, խոսեցինք հետընտրական Ռուսաստանի մասին, բայց պետք է խոսենք նաև հետընտրական Ադրբեջան-Հայաստան ամեն դեպքում այդ իրադարձությունները կարծում եմ քաղաքական հնարավոր զարգացումներ կլինեն, այնպես որ շնորհակալություն ենք հայտնում ձեզ մեզ հյուրընկալելու համար եւ հաջորդ անգամ արդեն իրադարձությունները հետևենք տեսնենք ինչպես կլինի։ Շնորհակալ ենք շատ։